Ավարտում ենք Ձեր, որ դու այսօր մեզ շատ հարցերի պատասխանները պիտի տաս մեզ Ձեր։ Մենք այստեղ եկել ենք Ձեր մեր խնդիրները, հոգսերը, բաց թողումները տեսնելով Ձեր ու հավատալով, որ միայն դու կարող ես այդ բացերը լրացնել Ձեր։ Ուստի խնդրում ենք, որ դու քո ողորմությամբ այցելես մեր ընտանիքները, ողջունես բոլորիս ընտանիքները եւ օգնես քո ճշմարիտ սկզբունքներով առաջնորդվենք, Հայր։ Հիմա էլ Ձեր մեր խոսող քրոջն էլ օրհնիր Ձեր իրաբերանից դու մեզ այդ խոսիր եւ այդ խոսքերը մեր մեջ կյանքի վերածիր Ձեր բարքես։ Կանգառանք եւ հարց Որ տարիքից մենք երեխայի սովորությունների ու բնավորությունների վրա աշխատենք ինչ է կարծում Ինչու՞ կարող պատճառաբանեք, ինչու՞ մինչև ծնվել է, ինչու՞ ծնված օրվանից, ինչու՞ 4 տարեկանից, որը դիջ օրինակ կարող եք ելել։ Այդ սուտը չունենք, ունենք քիմորը, խոփելը սուտը, օրինակ փոքր է քաչը, սուտելու, լեզուը բացեկան Չի շիկարացել, դա կարծես ով է, այդ շիկաս մանը, կարծեսի ով։ Մեկնում մեկ, բացի մեկ։ Բացի մեկ։ Ոնակ գնաց, ոնակ, ոնակ չովանես մտեր չէ, ձերքը, սարկում ոնակ է, որ երիսավետը սուտ մարյամ տեսնված, դրանը ուրախանումա ու զանը Հովհաննես Մկրտչյանը ասենք իր փորձի մեջ երկրի կազմում է ճիշտ է ոչ դրանից մենք էլ ինչ որ դաս կարող ենք որ հենց այդ ժամանակից գիտացում եք կան ասենք ինչ որ դաս դրակցն է այդ օրվանից դեպք ոնց որ Երուսաղեմ որ օգնեց ճիշտ մոդը ճիշտ է ձևով ասենք երբեմն ոնց որ մոր առածած ընդ որնակ էր ուրիշ օրինակ Համրանցած դասը որոշեցինք որ քենս աճենք որ 4 տարեկանից ճիշտ է սա ցինգա որոշեցինք որ մինչև 4 տարեկան դա ճիշտ մինչև 4 տարեկան ճիշտ Ջեմակ մի բան կար մեր երեխեքի վրա այնպես ես մի բան տեսա որ երբ որ քանի դեռ ամուսնացած չէինք մենք երեխա չունեինք ասենք հեշտ ուրիշներին դաս տիրակում էին օրինակ երբ որ վարտանած տուն էի գնում Ասում եմ, որ երեքին կարող մի քիչ աշխուժ ներ, բան, հեշտ կարծես մտքից մեջ, ասում եմ, ինչի sense չեն անում, այս sense ինչը մեղքես ցածնեմ, sense պահերում եի, բայց իմի որ իմ երեխեքն են, այտենց դժվար է դաս տիրակել այն ձևով, որ աստուն հաճելի լինի։ Ինչն եմ ուզում նշեմ, մեծս 6 տարեկան է, հեսա փոքրս 4։ Հա։ 4 տարեկան ժամանակ էս մեծը շատ անկարգ էր։ Այտենց տեսանք, որ մեր բաց թողումը կար։ Մի քիչ աշխատեցինք այդ մի քանի տարվա մեջ ինչքան հնարավոր է շտկել։ Հիմա այս փոքրը սահագին անկարգ։ Այսինքն այս 4 տարեկանը մի տեսակ ես զգացի, որ ինչ որ այդպես մի տարիք է։ Այդ կարծես սանդերը փոխած։ Հա, հա, ասենք այդ բանը զգացի, չգիտեմ։ Հիմա այս մեկի սանդերն ենք ուզում քաշենք։ Ուրիշ օրինակ Ես օրինակ Միջևանի ծնվելը դες միշտ կարծում էի ժամեի դրեն աստազաշ ոչ էի կարծում հաճ իր համար հետո դες մտածում էի ասելի բայ որ ծնվի ես մեծանացի 10-ը չկարեմ սովորացնեմ բան դեր աստածին ծարավոր դες ընդունակ եմի հեշտ սովորացնեմ բան դες ինչ ալով քանի դες ծնվել ու որ ծնվել է դրանից հետո էլ է ժամը պահեցի իր համար միշտ կարծում էի մի գլուխ ինձ էլ է իհարկե ինքն էլ էս աչքերը չառած օրորոցի ճաղերը հակին նայում էր ու մի տեղ շատ է սիրում կարդալ չտեմ անգամ չգիտեմ ձերեւի զգան է որ ծնվեր ասի աստված շատ կուզածով թողեմ ես բաներ չգիտեմ
Աստված միջև ծնվելը արդեն հանձնում է մեզ, էլ մեր խնամակալության ինչ-որ չափը բաժին է ունենք։ Դրա համար եթե ինչ-որ բաժին ունենք խնամակ տանելու, ուրեմն դերը սիմա է Մամա դառնան ամբողջ փոց հարցնում ես, այնպես լսելով ես համեր երկու քրակներով եմ սկսել։ Միշտ ասում ես պատն է, որ միջև 3 տարեկան շատ մարդու անահարտ են պահել, հետո միշտ ասում ես աղոթք այն։ Անկերտ որ ասել, զույգերին ոչ հենց սկզբից, բայց Արփինեին հենց հաղթության առաջին իսկ օրվանից ժամով աղոթք են պահել։ Պատատի սուրբ գրքին ֆերցանությունը, իսկ զույգերին ես ծնվել էին այդ ժամանակ սկսեցին բանել։ Եկեք, էստեղ եմ տեղեր կամ։ Ու ինքան հետաքրքիր էր, բարի երեխայի շատ փոքր, 45 առաջին իսկ օրվանից, իրանք ժամ ունեին։ Երկու երեխեն արդեն դժվար էր, բայց ցերեկվա ժամը 3-ին կերակրել քնածելուց հետո միշտ այդ ժամին արթուն էին, ոչ լացում էին, ոչ զայն էին անում, լուսնեն միշտ իմ հետ արել։ Ու միշտ սպասում էին, որ ավետարանը կարդան։ Ու ես տեսա, որ դեռ էլ փոքր տարիքին սուրբ գիրքը իրանց համար կարդալով, աղոթքի ժամը ճրգային պահելով, հետո մինչև 3 տարեկան մաքուր հայեր են, ազգային լեզու, ազգային երաժշտություն, բայց էլի դժվար է։ Մարդու մեջ այդ ժառանգական եսը մեղք է, ինքան շատ է։ Մեր տախամորից ժառանգած տալիս են կապատից, դեմը չես կանխանից։ Այդքան էլ մենք էլ հումար ացվալի գեղբայր։ Ուրեմն փորձառաբար տեսնում ենք, որ մենք չենք կարող անտեսել, երբ երեխայի մեջ արդեն ինչ-որ բաներ ձևավորվում են, երբ նա մտածված ինչ-որ քայլեր ձեռնարկում է, ու մենք ոչ մի բան, ընդամենը մենք պակասորդով դուրս կգանք։ Եվ երբ երեխան ունի իր պնդումները, ունի իր ասած այսպես ասած, և մենք թողնում ենք հանկարծ նա հաջողության հասնի, մենք և իրեն համար, և մեր համար դժվարություն ենք ստեղծում, որովհետև պնդումները երեխային կարելի ասել 90%-ով կարգ ու կանոնին չեն համապատասխանում, հակառակ են կարգ ու կանոնին։ Մեր թող տվությունը ինչ ավելում համընդհանուր մի անկարգ անկանոն հասարակության ձևավորում, որը հետագայում ունկ կյանքն է բարդացնում և մեծերի և փոքրերի։ Եվ հաճախ մենք երեխային ասում ենք չի կարելի, բայց երեխան շատ հետաքրքիր զգայուն հոգեբանություն ունի։ Նա հետևում է, չի կարելի իրական մեր կողմից դրված մի կանոնավոր պիտի իրագործվի, թե ուղղակի խոսել ենք ու անցնում ենք։ Երբ երեխան հանկարծ հայտնաբերին, որ դու ուղղակի չի կարելի ասում ես ասած լինելու համար, բայց հետևողական չես, չի կարելի նա պիտի հասկանա գործադրի, թե չգործադրի, մի հետաքրքիր բան է առաջ գալիս, երեխան մտածված սկսում է քո դեմ աշխատել, այսինքն երեխան ուզում է դու լրիվ իրեն ենթարկվես, ինքը իր հաջողությունները լավ գրանցելու սարքում, մի տեղ ասես չի կարելի, ես իմն արեցի, հաջորդներ ես պիտի աշխատեմ, որ իմը լինի։ Լավ, որ տեղից երեխային իմը լինի գաղափարը։ Ոնց որ Արշոն ասեց, մենք սուրբ գրքին որ գնանք, բոլոր ինչուների պատասխանը ունենք, մեր Հովան մանդակունի կաթողիկոսը շատ գեղեցիկ է իր ճառերում բացատրում, ասում է, մարդը առաջինը ինչ արեց, մեղքը ուրիշի վրա գցեց։ Աթամին հարցնում է, ինչ է պատահած, ասում է, քո տված կինը ինձ ինչ արեց, խաբեց, կնոջն է հարցնում, ասում է, այս ուցը, որ դու ես կենթանին էլի արարել ես, երկով ինձ խաբեց, ոչ մեկը չի ասում, ես ինքս քո դրած պայմանը, օրենքը խաբեցի,
Եվ երեխան հազիվ գիտակցության գալուց մեզ հուշում է, թե մենք նախնական մեր մեղքի ձևը ինչպես ենք ցուցադրել։ Մյուս բանը, որ երեխային ինչ տանում ես, բերանն ա տանում, ուտելու գործոնը։ Հա, դեռ նա գիտակցություն չունի, բայց ձերքի ընկած միայն բերանն ա տանում։ Սա էլ ա ապացույց, որ ինչ ա լինում, երեխան մեզ էլի հուշում է մեր նախնական մեղքը ուտելով։ Ինչի համար պետք ա երեխային սանձել, երեխային դնել կարգ ու կանոնի մեջ, երեխային դնել չափ ու ձևի մեջ, ինչու՞։ Ինչի համար։ Ինչի համար։ Ինչ օգուտ մեզ այդ դաստիարակությունից, որ Աստված է ասում։ Ես խոսքս երեխա ունենալը չի։ Երեխային ունենալուց հետո ճիշտ կարողանաս դաստիարակել, ճիշտ ուղղորդել, ասենք, Աստծուն հաճո դաստիարակես, որպեսզի նաև երեխին ծառայի Աստծո։ Ինչի ծառայի Աստծո, որովհետև Աստծուն չծառայող շատ մարդիկ ավելի հաջողակ են։ Որ փրկվի, հավիտենականությունը ճանաչի, այսինքն մեր արժեքները հավիտենական գնահատականով պիտի գնահատենք անպայման։ Այլապես մենք հավիտենականությունից մեր երեխայի հավիտենական անսահմանափակ կյանքը սահմանափակում ենք, դարձնում ենք այս կարճ փոքր մի կյանքը, և անգամ հաճախ մեծերս ենք թույլ տալիս այդ արտահայտությունը, այս մի կարճ կյանքն է, բայց ինչու ենք մենք ուզում մեր կյանքը այս կան կարճացնենք։ Միթե Աստծո տված կյանքը այս կան կարճ է, Աստծո տված կյանքը յուրաքանչյուրիս համար հավիտենական հաշվարկին ենթարկվող հավիտենական մասշտաբի պատկանող ժամանակ է, մենք շատ զգուշ պիտի լինենք մեր գործածած բառերի։ Եվ շատ հաճախ, օրինակ, մի երկու օր առաջ թորս մի հետաքրքիր հարց ուղղեց ինձ, ասեցի, Հասիկ ջան, մենք պիտի բարի մարդիկ լինենք։ Ասեցի, ինչի՞ տարի։ Ու ես տեսա, իրական, իրեն լուրջ հարց ա, բայց եթե ես չարությունը ավելի լավ եմ անում, առանց մտածելու շատ մեծ հաջողությունների եմ հասնում, հա՞, էլ ինչի մտածեմ, ինչի ինչ չարչարեմ կամ ինչու բարի դառնամ։ Մեր երեխաները սրա պատասխանը պիտի լսեն և իմանան, թե ինչու բարի։ Նա երբեմն, օրինակ, ես խոսեցի, որ հավիտենական պիտի ապրենք, որ Հիսուս Հայրիկը մեզնից գոհ մնա, մասամբ հասկացա, մասամբ ոչ։ Մենք այդ մասամբ ոչինչ չպիտի վախենանք, իր չափով, ու քիչ-քիչ մանր-մանր ուղղորդելով մենք երեխային պիտի տանենք ճշմարտությանը։ Ինչու՞, որովհետև մեր երեխաները, օրինակ, 4 տարեկան երեխան, թրսում ա, մեննակ ա, կողքին չես, ինքը ինչ-որ վախի զգացում ունի, ինչ անենք, թողենք այդ վախի զգացումը ապրի, բա ոնց դաստիարակենք, որ այդ երեխան պաշտպանված լինի։ Օրինակ, ես իմ մանկության փորձից գիտեմ, մամաս ասում էր, մարդը մեննակ Աստծուց պիտի վախենա։ Բայց երբ դուք հայտնաբերում եք, որ ինչ-որ մի երևույթից վախենում եք, անմիջապես կանչեք, Հիսուս Քրիստոս, օգնի ինձ։ Եթե ասում էր, օգնի ինձնել չեք հասցնի, շատ երկարը կլնի, շատ կարճ, կանչեք, Հիսուս Քրիստոս, ու գիտեք ինչ ա լինում,
դու երևի չես գիտակցում, ինչ անշանակում ես Աղաղակը, Հիսուս Քրիստոս անունը, բայց դու փորձ հարաբար տեսնում ես, որ քո մեջ ինչ-որ երևույթն է փոխվում, համաձայն ես? Մենք մեր երեխաներին փոքրուց պիտի վարժեցնենք, որ նրանք փորձառություն կուտակեն, ինչու? Որովհետև մինչև յուրաքանչյուր անձ չունենա իր անձնական անհատական փորձառությունը, Աստծո հետ լուրջ կյանքով չի կարող ապրել։ Ես հիշում եմ, որ կիրակնորյաները, որ նոր սկսեցինք, այդպես տեղ չկար, հարմար միջոցներ չկար, մեր տանն էինք հավաքվում, մի անգամ մի երեխա երկրորդ դասարանի պատմեց, որ Հիսուսը ոնց է իրեն օգնել։ Ես ասում եմ, դասը չգիտեի։ Ու ես ուսուցչուհին մտա դասարան, թե չէ, հա նայում էր իմ ուղությամբ, իմաստություն է բանացրել երեխեն։ Ասել է, Հիսուս հայրիկ, ինչ կնի, ինձ ծածկի թող չտեսնի։ Եվ մինչև դասի վերջը ինքը հայտնաբերել է մի բան, որ ինքը չի երևացել ուսուցչի աչքին, Հիսուս հայրիկն իրեն ծածկել է։ Մեզ թվում է փոքրի խորամանկություն, ես մեկ, ինչ ուզենք անունը կարող ենք դնել, չէ՞, բայց եթե մի քիչ էլ ազնիվ լինենք, կարող ենք ասել մանկական պարս փորձառություն հավատի կյանքում, որ ես խնդրել եմ Հիսուս հայրիկն արեց, ուրիշ մի տեղ էլ մի բան լինի, էլի կխնդրեմ, չէ՞։ Մենք մեր երեխաներին պիտի վարժեցնենք Աստված պաշտության։ Եվ եթե այդ փոքր տարիքից չենք վարժեցնում, մեծ տարիքում շատ դժվարություններ են լինում։ Մեծ տարիքում երեխան շատ վիրավորված տեղեր է ունենում։ Իրեն ասում են գողությունը Աստծուն հաջելի չի։ Իր հիշողության մեջ արդեն կա քանի անգամ այն կգողացել, անընդհատ այդ ինքնապախարակման զգացումը կա, իրեն թվում է բոլորն են տեղյակ, որ ինքը ընկերոջ խաղալիքն է գողացել, ես մեկը, այն մեկը, համաձայն է, ու իրենք դառնում են Սատանան ինչու է ուզում մենք մեղք գործենք, հետո էլ այդ մեղքը անընդհատ մտցնի մեր աչքը, որովհետև այդ ժամանակ մենք դառնում ենք շատ խոցելի, դառնում ենք շատ անպաշտպան, Սատանան հարձակվում է, մենք կծկվում ենք, համաձայն եք։ Բայց եթե մենք երեխային սովորեցնում ենք, որ այո, բաներ կան, որ Աստծո պատվիրանին, օրենքին, կարգին, կանոնին հակառակ են, բայց երբ մենք Հիսուս Քրիստոսից ներում ենք խնդրում, արդարանում ենք, նաև երեք չափահասներով էինք մի զրույց գնաց, մենք քրիստոնյաներս ավետարանի կեսը չպիտի վերցնենք ու մյուս կեսը մոռանանք, տեսեք, Աստված սիրում է, համաձայնը, Աստված մեր ծնողն է և ամենքիս էլ սիրում է, բայց մենք չպիտի մոռանանք մարդուն զգուշացնելու, Աստված մեղավորի վրա բարկացած է, ուզում է յուրաքանչյուր մեղավոր ինչ լինի, դարձի գա, իր Աստծոն գա, ներողություն խնդրի։ Շատ հաճախ մենք ավետարանը կիսատ ներկայացնելով մարդկանց, մարդիկ մտածում են, քանի անգամ կրկնել եմ, այսօր էլ կրկնեմ, վերջապես Աստված ինչ գործ ունի ինձ հետ, ինչի է ուզում ինքը անպայման ինձ հետ հարաբերվի։ Հա, որովհետև մենք իրեն չենք ներկայացրել, որ մենք պատահական ստեղծագործություններ չենք, ես ինչ որ մեկի ցանկությամբ աշխարհ չեմ եկել, համար առաջի ցանկությունը Աստծուն է եղել, իր ծրագիրը, իր կանխատեսումը, իր արարումը, որից հետո ես աշխարհ եմ եկել, և մեր երեխաներն էլ պիտի իմանան, որ մինչ իրենք ծնողին ընդունում են իրենց կերպարը, հերոսը, հեղինակությունը, բայց ծնողներից վեր իրենց արարման գործում դեր ունի Աստված, և իրենք պիտի ենթարկվեն այդ Աստծուն,
Այլապես մեր հավիտենական ժամանակները ինքներս կկրճատենք ու կդարձնենք ժամանակավոր մի բան։ Եթե հիշում եք նախ անցած մեր դասին, մեր անգլիացի հյուրը մի գեղեցիկ բան ասաց։ Իր և կնոջ պատմությունը պատմելով, որ հիվանդ է, հիվանդանոցում պարկած, այսպես էլ։ Հիշում եք ինքը ինչ ասաց, ասաց, ես քրիստոնյա եմ, բայց այս երկրավոր կյանքի համար ոնց որ անհաջողակ, անգամ իմ ընտանիքում լուրջ բարդություն ունեմ, ես քրիստոնյա չեմ դարձել, որ երջանիկ ապրեմ, ես քրիստոնյա եմ դարձել, որ հավիտյան ապրեմ։ Ու երբեմն մեզ թվում է, թե այս երկրավոր դժբախտությունները ամենահավոր բաներն են, բայց Սուրբ Գիրքը մեզ հասկացնում է, որ մեր գլխից անգամ մազ առանց Աստծո կամքի չի պակասի, բա ո՞նց է լինում, որ մենք այդպես լուրջ բարդությունների առաջ ենք կանգնում։ Աստված ուզում է մեզ խրատել, ու մենք հլու հնազան պիտի ենթարկվենք։ Ինչի՞, Աստծո հաշիվները մեր կյանքի համար հավիտենական են, ինքը երբեմն մեզ հավիտյան ապրեցնելու համար մեր դեմքին մի լավ ապտակ է հասցնում։ Համաձայն եք, որ ուշքի գա, որ մի հատ տեսնենք, ինչ էր իմ արածը, ինչ է Աստծո պահանջը։ Եվ Աստված նույնը սովորեցնում է, որ մենք մեր երեխաների հետ մեր բարքագիծը դրսևորենք։ Երբեմն մենք ասում ենք, երեխաները չենթարկվող են, երեխաները չհասկացող են, գլուխ չենք անում, արդյոք ամբողջ մեղքը երեխաներինն է։ Բա ի՞նչն է խնդիրը։ Այո, մենք լուրջ չենք վերաբերվում, այսինքն ոնց հասկանանք հասնիկ, որն է մեր անլուրջ մոտեցումը։ Իմ կարան ասեմ, որ ասենք աշխատանք, հարես այնա մտածում եմ ես ինչ բան ընտիանեմ, որ իրավ մի անգամ տեծ էի ու խոսացին ճմակույրը, այդ ասեցի իրանց կանչի, ասա ես բաները, մենք քրիստոնյա ենք, ես բաները անհարիր է, էլի քրիստոնյային պիտի փոխվի։ Տես գնացի միջև միջև արել ու հայինց անընդհատ նախատնել էլի բարեր, չասեց խիչ արել, տենել են, որ այդ վիճակը շարունակում է, որհետև ես լուրջ իրանց առաջ չեն դել, ես իրանց հրահաջ հայնանն եմ այդ բաների համար, բայց իրանք էլ զորջություն է, խնդրի կարևորությունը չեն հասկանում, որտեղ ես հա էլ ինձ ոնց որ ձեռի հետ ստացվում է, որ իրոք լուրջ պտի իրանց այդ ամենափոքր բաները շտկենք, որովհետև դա հետո դառնում այնք մեծանում են, դառնում են հասարակության անդամ այդ լուրջ վիճակով, այդ խնդրի այդ անկարգ ինչ ուզեմ անեն, տեսնում եմ, որ մենք այդ չեզոր դիրքը պահում ենք նաև հասարակության մեջ, ասենք, որ տենց չի էլի ուրիշ ինչ օրինակ կարող եք բերել։ Չկան էլ օրինակներ։ Այստեղ տես միակողմանենք մենք ասում, բայց օրինակ երբեմն իսկ այլ է շատ ծնողներ ֆարիկ են անում, մեզ չեն ասում, օրինակ երեխեն տերում են ներվային վիճակների մեջ անգնա, իրանք դիտավորյալը չեն ասում, ոստե բալանս պտեր մենք, մեր ասելու ձևի, մեթոդի, եղանակի, հետո տանը հետ օրենքները պահելու մեջ, բարդ մի քիչ վիճակ է այսօր, այս կյանքի լարվածությունը, բանը շատ պարգված են երեխեքի նեղվերը, մենք պտի անկեղծ ենք, որ հարցը մի կողմից դնենք, մի կողմից լուծում չի լինի, մանկավարժությունը շատ լուրջ բանը, մենք տան մեջ ոնց որ թագավոր ենք, ես ենք ու մանկավարժ, մենք կանգնած ենք բարդությունների առաջ,
մի հատ եմ բան ասեմ, որ օրինակ ես երկար տարիներ մտածել եմ, որ սերունդը փոխվում է 30 տարեկան։ Այսինքն ես որս տղեն եմ, իմ տղեն 3 սերունդ է, բայց կյանքը հիմա ցույց է տալի, որ մեր երեխեքին, ասենք, եթե 28 տարեկան է երեխես, 4 սերունդ է անցել։ Անհնար է, մարդը անհասկացողության վիճակներ են, մենք այս դասերը անցել ենք։ Այս բարդությունները մի հատ ձև եմ ես դնում սրան լուծելու, որ Աստծուն որ թագավոր ենք հրճակը, պետք է իր օրենքները թե մենք պահենք, թե երեխեքը։ Եթե հերնումերը Աստծո պաշտեն, երեխեն ուզի չուզի այդ Աստծուն որոշ հարգանքով։ Այս թագավորության բանով չմոտենանք, հարցին հոգեբանական տեսանկյունով կարող է շատ տանը տանք։ Օրինակ մենք մի հատ հարևան ունեինք, ընդ ամկեղծ ասեմ, էլի երեխան ասել էին 16-18 տարեկան դառնակը մահանա։ Սա իրանք գիտեն, էս երեխին էս ապտի մահանա, և հերնումերը մտածել էին դիտողություն չանեն, թո ապրի, հենց ուրախ տան, ու տենց ուրախ ուրախ մահացա 17 ու կեսեր ինչ տենց։ Այսինքն մի ձևի չես կարա բանալես, չես կարա գնաս այդ մարդուն ինչ-որ բան ասես, հարթույթ կա, բազմանկյունություն կա, բայց ինձ թվում է հարցերը լուծվում է, որ թագավորություն ենք կանչեն, պահանջեն, հաստատելու համար ինչ-որ բան կա։ Այո, մեր երեխաների վրա շատ ազդակներ կան, հարևանը, բարեկամը, հարազատը, ուրիշ անհավատ ընտանիք, դպրոցը, մանկապարտեզը, բայց այստեղ մի մեծ բայց կա, երեխան պիտի իմանա, ինչու պիտի ինքը ոչ մանկապարտեզի, ոչ դպրոցի, ոչ անհավատ հարազատի, բարեկամի, հարևանի, չգիտեմ ինչի ներգործությունը չկրի, որովհետև ինքը հավիտենական կյանքը կգործնի։ Օրինակ, մենք հիչ ենք բացատրում երեխային, ինչու էսպես չանել, հապանել էսպես։ Համաձայն եք, և երբեմն մենք չի կարելին ասում ու կանգնում ենք, հետո տեսնում ենք երեխան ինքը փորձ է դնում, համոզվի, այդ չի կարելի գաղափարներ ճիշտ, թե իր գաղափարը որ ուզում էր, ու հաճախ երեխաները իրենց փորձերից դառը փորձությունների են ենթարկվում։ Մենք երբեմն մեղադրում ենք երեխային, բայց ամենամեծ մեղավորը էլի մենք ենք, որովհետև երբ մենք բացատրական աշխատանքը տանենք, երեխային փորձանքից կազատեինք, իսկ մենք չոր մի չի կարելի մի արան ասելով, դրդել ենք իրեն, որ համոզվի, վերջապես ինչու էստեղ արա ու մի արայի գաղափարը կա, ու չարաչար բաների է հանդիպում։ Մյուս բանը, որ երբ երեխան տեսնում է մեր պահանջները իրենից այլ օրենքների են ենթարկվում, քան թե մեր պահանջը մեզանից, ինքներս երեխային ասում ենք, որ մեր խոսքը մի հարկի։ Մենք ասում ենք մի թափի։ Ինքը տեսնում է, ես թափած վիճակի մեջ շատ էլ ինձնից գոհ ապրում եմ, կհասկանա, որ այդ թափելը սիրուն երևույթ չի։ Իհարկե չի հասկանա, կամ ասում ենք, շորերդ մաքուր պահի, ինքը նայում է ինձ շորերին, փնթի, անկար, անկանոն, մտածում է, որ այս շորերը կողքից պահելը լավ բան լիներ, բան ասահակին է մեծ կինա, ինքը կաներ, չէ՞։ Բայց արժի ժամանակ ասում եմ ասել։ Ինչ ասել։ Մի թափի ասենք, եթե մի թափ։ Դրա համար Սուրբ Գիրքը մեզ ինչ է սովորեցնում, որ ումից ինչ պահանջում ենք, առաջինը մենք անենք, ճիշտ է, և մեր երեխաների խնդրում ավելի զգոն պիտի լինենք։ Եթե ես իմ երեխայից մի բան պահանջում եմ, համար առաջինը ես պիտի անեմ, բայց կարող պատահի, որ ծնողը
Այդ բոլորով հանդերձ երբեմն սխալներ թույլ տա։ Ինչ անենք։ Չեմ համոն միատ բան ասել, ասեց, ասել եմ հորն ու մորը պտի լսես, ասում է երեխեն, ասում է ես ես տուգում եմ, տենամ դուք լսում եք ձեր հորն ու մորը։ Ես ուզում եմ ասած եմ, որ երեխիկա, ինձ թվում է, իրանք գիտեն, իրանց մեջ կա, բարի մի չարի տարբերելով, իծն եք կա իրանց մեջ, պարզապես ոնց որ դեր ինչ-որ մի կասկած կա իրանց մեջ, հլը ամեն տեսնեք ինչ ասա, չի կարելինա, թե կարելինա, ինքը գիտի որ չի կարելինա, բայց ոնց որ ծնողին ինքը փորձի, շատ կա տեզ լեկ է, բայց այդ ժամանակում ասված չի կարելին, շատ ապելի խորնա նստում մարդու մեջ, կան ասեն մի քիչ մեծ հասարդում ասար չի կարելի, փոքր ժամանակում ասար չի կարելի, արդեն օրենքա դառնում, արդեն օրենքա դառնում, ես ներողություն եմ խնդրում, կարա մի փոքր բան պատմեմ իմ մասին, ինձ ասել էին, որ ուշի պատար չուտես, փոքր երեխա է, շատ լավ հիշողություն է, այդ բան շատ լավ եմ հիշում, ասել էին, որ ուշի տված բան չուտես, ոչ մի բան չէին ասել, կան բան է ասել, որտև 37 տարի հետևանքներ կար, եմ մի շատ պատահական մեր ճանապարհով տեսա մի հատ նորա գցած, շատ գայթակղիչ բան ամերների, պատկանս երեխա, տեսնեմ բացած նորա, սիրու նորա, աղբորս հետ էր, հիմա ես ասում եմ չուտես, ինքներին ասում չուտես, որտեմ մեզ ասել էին ուրիշի տված բան չուտես, մեր նոր չունեին, նրա ծառը չունեին, նրա ծառ չէինք էլ տեսել, հիմա մենք հերտով իրար հսկում էինք, որ հանգարդում Եվ տենց երկար հասկերով չկերան, մեր սնողները արդեն աշխատանքի մեջ էին, գործի մեջ է շատ ուշ էին գալիստում, եվ որ իրիկուն էի գանտում, ասին որ ես տեսակ հենց մերը խաչի մոտ խաչուկ է, մեր ճանապարհի խաչ, հատեղ մեր նուր Այո, այո, որնեք չգիտեմ, ես ասեմ են ինչ-որ ասենք իկսը են, ես գարձեմ երեխա ժամանդակ, սովորաբար ընտանիքում պեկա օրենքներ լինեն ու օրենքները բոլորի համար նույն է լինեն, հենք եթե հիմա ես օրենք եմ ուզում եմ պահեմ Աստծո օրենքները, այդ օրենքները պեկա պահեմ և ես և ընտանիքի բոլոր անդամները, բանդի հաճախ լինումա, որ ասենք ընտանիքում մի քանի երեխաներ են լինում, մեծի հանդեպ որպես մեծ այդ օրենքները մի քիչ այլ կերպ են կիրառվում, փոքրի հանդեպ մի քիչ այլ կերպ է կիրառվում, ու դեռ երեխեքը տեսնելով տարբերությունը, որ օրենքը մեկի հանդեպ ուրիշ ձևադրվում, մյուսի հանդեպ ուրիշ ոնց որ խստությունը կամ ասենք պահանջները, դեռ արդեն տարաձայնություններ է գալիս, ու երեխեն կարա հաջորդ անգամիած ծնողի պահանջի չկատարի, որտև զուտ այն բանի համար, որ ինքը տարբերություն է տեսել, որ ծնող ասենք փոքրի համար, ասում այսի փոքր է ոչինչ, բայց մեծի ավելի խիստ, կամ ասենք եսի տղա է ոչինչ, իրան կարելի է, ինքը մի քիչ փնթի է լինի ոչինչ, բայց աղջկան չի կարելի, ու այս տարբերություն մտցնելը կարա խոցի երեխու հոգեկան այդ շատ նուրդ բաներ տեղ ունենան ու հետագայում համ ծնողն է տեղից դուժելու, համ երեխ է։ Ուրեմն, եթե ծնողը օրենք է դնում ընտանիքում, պետքա հետևողական ըստ ինձ էլի, պետքա հետևողական լինի, որ համ ինքը է պահի, համ էլ ընտանիքի բոլոր անդամները, առանց տարբերության տարիքային ու սեռային տարբերություններից։ Այո։ Բանը ենսպես էլ են, ուրեմն երեխ են ու շատ փոքր է, չենք կար, ասենք չի կարելի, ծուցենք կարելի, չի կարելի, որ հասկան, ասենք դեջին չի կարելի, ձերպար լավ կարգրասնում է, բերիմ է սնչվրդեցնում է վրան, ինչ ձենասեր կարիս էր, կողքիս մերկու բանը դես էի ճախնում, խրպունց ես մի հատ ահա որ տեսան, ես երբ էր ինչ էր մով էր նման, էդ ինչ ահավոր բան էր, ասենք բանները, որ կարար,
մենք կողքին էինք, բայց գիտենք որ կարած էր դա, մի անգամ թողեցինք մատը վառեց, հատուկ մումը վառած էր, տարավ մոտիկ, ասացինք չի կարելու, մենք զգաց, մենք չենք հետևելու իրան, կարելը, բայց սպասում ենք, որ կարողա տանի մատը, ցեց բռնեց իրան մեջ, լսի, չլսի, լսի, չլսի, վերջը մատը կարավ, մենք շատ նարան ասում էր, արի չթողենք, բան ասի չէ, ոչինչ թողարի, քանի կողք ենք։ Շատ լուրջ բան, քանի կողք ենք, մի օր չես լինելու կողքին։ Ինքը տենց վարեց, տեսա, որ չեր կարելի, բայց ես մի հատ էլ դեպք, ես երեք հատ դեպք է, էլի, մյուսը որ հետևողական է, որ ասեցինք չի կարելի, ինքը տենա մի քիչ քանով ենք հետևողական։ Ասենք ամեն ինչ ինչ է, օրինակ ես երեխուն շատ քիչ բաներ էի ասում, չի կարելի, լուրջ կարևոր բաներ, որ ինքը իրան ասում է, թե չի կարելի։ Ասենք ես ինչ բանը չի կարելի, հասկանա, չհասկանա, վերջ չի կարելի, ես ինչ բանի համար, ինքը այնտեղ անկարգություն անում, ինչ չգիտեմ ինչ, հետո ասենք, որ սաղ սկսում են ասել, ես էլ չի կարելի, էլ չի կարելի, ինքը չի համարում, որ այդ փեջը, նայում այդ փեջը լուրջ չէր կարելի, ինքը շատ է խշը, ես ինչ որ անիմաստ եկան, ասեցին չի կարելի, չնայեցին էլ ինքը ինչ անում, որ ասեցին չի կարելի, ասենք, հետևողական էլի, որ դու մի հատ նայես երեխեն ինչ անում, կարող է ճիշտ է, թափրտում ես ինչ-որ ստեղծագործական աշխատանքով ես աբստրակտ, հա, ինչ-որ բան անում, իրավունք կարևոր բան է, ու ինքը կարող է վատ բան անում, բայց եթե դու ինքը տենում է, որ դու տեսար, չտեսար ինքը ինչ անում, ասեցիր, չի կարելի, դեկուս վատ բան անում, որ ինքը նկատում է, որ դու իրան չնկատեցիր, ուղղակի անցար նեղվանացած, ես չգիտեմ դուզված, ես չգիտեմ ինչ, դուրը չեկավ իրարացը, ասցի չի կարելի։ Այդ ժամանակ ես նկատել եմ, հստակ ինքը արդեն էլ չի կարելի իր համար սրտի բանը դառնալ։ Հաշվի առնես էլի, անգամ սխալ բան է անում, դի հաշվի առնես, նոր ասես չի կարելի։ Այո։ Եթե հաշվի չես առնում, ինքը նայում է, դու չհասկացար ինքը ինչ անում, որ ասում չի կարելի։ Ստերկու մասը չեմ բաշավել, չեմ ամեկը չի ես սարվում։ Նիվան մեր մոտա եք էլ, նիվան շոպերին են արսում։ Ստեք են սապահովան մեխանիզմը կա, չեմ ամեկ, որ թեզա մզա եսի միարը, որը բարդա, որնակ հասնոյն ասել ձերըտ մի տաղտե, կխպի տոկը, ասմա, ասիս ուրիշ պան, իրա մոտ հետարձությունը, թե տոկը ոնց ասել։ Հիմա համոյի նման, էտ էտ պահը չի, որ թողես, սպին խաչը վերցրեց բանը, շպիլկեն, որ շպիլկեն, տարա վնցրեց ֆազը նորի մեջ, մեր բախտանեց բերեց, որ խպեց պատին կապապ կրուխը։ Կենսը ապահովման չի կարելի ներկան, արգելք ներկան, որտի խիստը մի, ուստե հոգեբանական շատ լուրջ բան ասեց համար, որ անընդհատ որ ասում ենք մի արա, իրա մոտ ավտոմատ անջատվում է, ինքը սկսում է դրան համար բացատրություն պիտի տանք, ինչի ենք ասում մի արա, կամ տեսը Աննայի եզրահանգումը, այս բոլորը որտեղից մեզ, չի պիտի ամաչենք, պրակտիկայից, այո, մեր կյանքի սեփական փորձերից, և հաճախ լսել եմ, մարդիկ ասում են է ո՞նց հա, նույն ընտանիքից, տեսնում ես մի շատ դաստիրակված անձնավորություն, նույն ընտանիքը, նույն ծնողները, մեկ էլ մի անդաստիրակ մեկը, այս վիճակներից, սա մեծանա, փոքր ա, սա տղայա, կարելի ա, նա աղջիկա չի կարելի, կամ աղջիկա կարելի ա, տղայա չի կարելի, ու տեսնում ենք, որ ուրիշ բան ա ստացվում, մյուս բանը, որ այսօր մարդիկ մեր միջավայրում շատ բաներ են ասում, կարելի, չի կարելի, այս մեկ են մեկի վերաբերյալ, մեր հեջ գործը չի, մենք պիտի հետևենք, մեր աստված է ինչ ասում։ Եթե իրական մենք հավատում ենք, որ մեր աստվածը, երկինքը, երկիրը, արարող, ամեն բանի սկիզբը և ամեն բանի վերջը եղող աստվածն է, մենք ամեն ինչում պիտի հետևենք իր կարգ ու կանոնին, ոչ թե տեսնենք, որ մշակույթից, ով մեզ ինչ կսովորեցնի, այլ կրոնները ինչ բացատրություններ կտան, ինչու, որովհետև, եթե իմ պաշտած աստվածն է ու ինքը ինձ բացատրում է հավիտենական կյանքի ժառանգությունը ինչ տեսակ կարող եմ վայելել, ես իրավունք չունեմ գնամ այլ բաներ փորձելու։
Այլապես ես իմ աստծոն փորձած կլինեմ։ Եվ մյուս բանը, մենք չարաչար սխալվում ենք, երբ անընդհատ մտածում ենք, թե միայն աստված մեզ սիրում է։ Ու բերեմ ավետարանից օրինակներ, որ աստված մեր մեղքերի պատճառով երբեմն խիստ պայկացած է մեզ վրա, երբեմն պատժում է մեզ, խրատում, հա՞։ Եվ անգամ Եբրայեցի թղթում ասում է, որ խրատը նույն պահին խաղաղություն, ուրախություն չի պարգևում քեզ, ընկնում ես շփոթմունքի մեջ, տակնու վրա ես լինում, բայց հետո որ նայում ես, ինչու՞։ Այո, լրիվ արժեքները փոխվում են։ Եվ մեր երեխաները, երբ մենք Սուրբ Գիրքը կարդում ենք, իրենց ասելով, որ սա ամենակարող Աստծո ասացն է, ու տեսնում է, որ մենք հետևողական չենք ոչ մեր անձնական կյանքին, ոչ իր կյանքին, ինքը մտածում է, որ հենց այդպես խոսքեր են, համաձայն եք թե չէ։ Եվ իրականում, օրինակ ես ձեզ մի բան ասեմ, ինչու մենք արագ մեղքից չենք ազատագրվում։ Այո, համար առաջինը անհետևողականություն։ Ես չեմ հավատում, որ մեղքի պատիժներ կգան իմ վրա, բայց իմ հավատալ չհավատալով կկանխվեմ։ Մյուս բանը, որ այսօրվա ներկայիս քրիստոնյաների մեջ կա այսպիսի մի դրվածք, փրկությունը ամեն առումով Աստծոն է պատկանում, Աստված իմ տեղեր պիտի ապրի, իրա տեղեր։ Եթե Աստված իր միածին որդին իմ մեղքերի թողության համար խաչեց, ուրեմն հազար անգամ թող Աստված ինձ ների, թող գա իմ փոխարեն էլ սրբության կյանքը ապրի։ Համաձայն եք ինձ հետ։ Եսօր գիտես ինչ արես դեր։ Եթե համաձայն չեք, ինչի՞ եք այդպես անում։ Չեմ, այսօր Տերային ասես, դուք հավատում եք, որ Հիսուսն ասել է, ներիք մեր մեղքերը, ինչպես մենք ներում ենք պարտապանել, ասեցին, այո, Բերանիներիցս խոսք քաշեց, չէ՞, բղավելով ասեց, բարձր ձայնով, դուք հավատում եք, որ պետք է ներենք, այո, ասես, դե հիմա չխոսակ, լուր մնացեք, հիշեք, թե ում չեք ներել, հենց հիմա ներեք։ Այսինքն, եթե մեր հավատքը ստեղից ուղղից չի անցնում, սիրտը չէ, այս որ Տեր Հայրն ասեց, այդ հավատքը չի կարող փրկարարվի, եթե գործնական չի ապահայտվում։ Այո, օրինակ ներող ամատության բացի։ Ներող ամատության մի քիչ չի բան, լավ, ես ներում եմ, բայց այդ մարդը շատ պետք է նա թե իրամերը։ Դե դա չի հաստատվում, օրինակ։ Դու քո հարցերն ես դուրսում Աստծո։ Թողի կմտածես, ասում է Հիսուսը առաքյալները փախել էին բռնելու, չէ՞։ Հիսուսն ասում է ներիս դրանք չենք հասկանում ինչ են անում։ Դե Աստված ոմանց դարձ եկողներին ներեց, ոմանց չներեց։ Դե չես կարա ասես, որ դա։ Դրանից թե դες ինչ են ներում, թուրքի ներում են։ Մե թուրքիսքի պես դե չես մտես ինձ։ Այդել թուրքի գործա։ Եվ այստեղ մենք մի ուրիշ բան էլ հայտնաբերեցինք մեր խոսքերից, որ երեխան ծնունդով գիտի կարելին, չի կարելին, որտեղից գիտի։ Շարունակ դնատոսան ազդեցություն։ Այո, խաղճի բանով, չէ՞, ոնց որ Պողոսը հեթանոսներին բացատրելով ասում է, մի նաև թե դուք խորթ ու անտեսված մեկն եք, Աստված խղճի օրենքով ձեր մեջ դրեց։ Նաև մենք մի ուրիշ բան ենք հայտնաբերում, որ մեղանչական բնություն է, երբ ձևավորվեց մարդու մեջ, սերնդե սերունդ մենք մեր սերունդներին մեղանչական բնությունն էլ ենք փոխանցում։ Դրա համար, ոնց որ մեր կաթողիկոսն է ասում, առաջինը մարդը ուտելը փորձարկեց, բոլոր երեխաները ծնվելուց հետո առաջի գործողությունը ուտելն է, բերանը մի բան տանելը, ուրիշի վրա գցելը փորձարկեց,
ama eli araçı payman nelit mekte yere kayın mod vurir araç vurishi vradeni. Yevin çu menkeste lan darber çipiti menan. Vorovete sovorutyun ne rubena vorutyun ne kan. Voret ara mi ara ne rub zeva vuru men yere kayın meç. Et yere kan manukiz vah darnaluye patani patanuz darnaluye yeri tasar. Եվ քո գործը մի քանի պատիկ դժվարանալու է։ Ուրիշ մի բան էլ ասեմ։ Ինչու մեր երեխաների սովորությունների, բնավորությունների կերտելու ժամանակ մենք աղոթքը անտես չպիտի անենք։ Որովհետև համար առաջին երբեմն մենք ծնողներս փակուղի ենք մտնում։ Ինչ անեմ։ Ոնց վարվեմ երեխայիս հետ, ու չգիտեմ, երկը չեմ տեսնում, ում հետ խորհրդակցեմ, այո, Աստծուն, եւ գիտեմ ինչ պիտի անեմ, ու չի հաջողվում, որ անեմ, ում զորությունը ուզեմ, Աստծուն, դու հարաբերվում ես Աստծո հետ, ու տակում ես փորձառություն, որ Աստված ինչ տեղերում ա քեզ օգնում։ Քեզ թվում ա, էլ վերջացավ, քո ամբողջ կյանքը ձախողում ա երեխայի հետ, Աստված դռներ ա բացում քո երեխայի հարաբերության փոփոխության։ Երկրորդ պայմանը, որ երբ դու երեխային ես աղոթքի մեջ վարժեցնում, աղոթելուց երեխան ո՞վ հետ ա շփվում։ Աստծուն, հրեշտակների, նայել իր հերթին փորձառություններ, ոնց որ ասեցի ձերկաբերում, և մյուս բանը ինքը Աստծո իրական զորությունն ազգում։ Հիշում եք Դավթին, որ ասում են, Դավիթ ջան, ախար դու փոքր ես, 15 տարեկան, զենք օգտագործել չգիտես, հագել ես զինվորական համազգես, կրել ես զենքեր, չես էլ կարողանա քայլես, այս գողիաթը շատ հսկայա, այսուր ես գնում, Դավիթը չի ասում, ա, գնում եմ էլի, ասում ա, ես մի բան գիտեմ, որ հորս ոչխարներին հովություն անելուց, աչերը, որ հարցակվում են կամ այրուցները, ես Աստծու զորություն եմ ուզում ու կարողանում եմ այդ ամելի կենդանիների հաղթել։ Որտեղից էս պրակտիկան Դավթին, եթե կյանքի համապատասխան բաներում ինքը չիմանար ինչա նշանակում Աստծու անունը կանչել հաղթել արջին, Աստծու անունը կանչել հաղթել այրուցին, հիմա ինքն էլ մտածում է դե էս Գողիաթն էլ, որ անաստված մեկն է, հիշում եք ինքը ինչ ասեց Գողիաթի համար, այսօր ասում այս անդուն պատկը վշտացին, որ զորքերի տիրոջ անունը պիտի անպատվի, ինքը մտածում է սրա հարցը մեկից մեկը, հա՞, արջը Աստծո դեմ մեղ չի գործել, արյուծը Աստծո դեմ մեղ չի գործել, Դավիթը հաղթել ա, բա որքան կհաղթես մեղ գործած կվշտացում, և իր կյանքի փորձառությունը օգտագործելով, իր զորած տիրոջ անունը կանչելով, հսկա Գողիաթին Դավիթը տապալեց։ Այսօր ինչու մեր զավակների միջից հավատի հերոսներ դուրս չեն գալիս։ Այո, մենք թույլ չենք տալիս, որ մեր զավակները հավատը փորձառեն ու իմանան, թե իրենց գլխավերևում ինչ Աստվածն է։ Այս քահանայի գալով հիշեցի Սահակ Սրբազանին, որ հիշում եք իր կյանքից մի վկայություն արեց փոքր երեխային նկարեկան ինչ, որ կանգնում ա մի տեղ ու սկսում ա սկել, փոս ա լինում, ու ինքը գնում ա այդ փոսը, շատ հեշտ իջնում ա, հենա այն պիտի խորտակվի, ինչ անում, Աստծո անունն ա կանչում, ու ինքը ինչ ասեց, ես չիմացա ինչ կատարվեց, բայց ես այդ փոսից սկսի դուրս գալ, ոնց որ մեկը տակից ինձ դուրս է գալ։ Շատ խոր ա, մեր այդ հենա սյուները, որ ստորբեկը տնգում են, սյուների հետ փոս դառնում, անձրևը գալուց լացվում ա, այն ընդերման մեջ։ Դրան համար
Մենք մեր երեխաներին հաղորդ պիտի դարձնենք Աստվածաշունչ մատյանի ճշմարտություններին իրենց հասկացած չափով։ Երբեմն մենք դնում ենք փոքր երեխային այնպիսի բարդ աստվածաբանություն ենք սովորեցնում, եթե իրական ճիշտ ենք սովորեցնում, այդ երեխային դա չի կարևոր։ Այդ երեխային կարևոր է Աստծո պատվիրանը, Աստծո կարգը, Աստծո կանոնը։ Օրինակ, այսօր շատ շատերը դժգոհում են, որ երիտասարդները իրենց սենյակը թափթփված են պահում, ես մեկնեն անում են մեկը։ Դու քեզնից դժգոհի, այդ երեխան այդ թափթփվածությունը սովորեց, երբ մանուկ էր ու դու իրեն չփրթեցիր։ Երբ պատանի էր ու Աստծո օրենքով դու իրեն չուղորթեցիր։ Օրինակ, այսօրվա մի դեպք պատմեմ։ Երեք մանեն մանգապարտեզ չգնաց, մնաց մոտս, Հասմիկը, ամբողջ օրը Մանեի անունը տվեց, Մանեն գար, քույրիկս գար, տատի արի գնանք բերենք, մենք սենց կխաղայինք ունենց, կանեինք ունենց, այսօր գնում եմ, Մանեին վերցրած գալիս եմ, ամբողջ ճանապարհին պատմում ա, որ Հասմիկը, որ մանգապարտեզից գա, իրենք ինչ խաղեր են խաղալու, ոնց են իրար կարոտե, ոնց են իրար սիրում, վերջապես երկուսի երազանքներ եկավ ժամի 4-նիսին կատարվեց, հանդիպեցին իրար։ Առաջի բանը որ եղավ, ինչ էր կռիվը։ Հա, դու սենց արիր, ինչի դու խոսեցիր, այն մեկը ես բան ասեց, այն հիմա չգիտենք այս կռիվը ոնց խաղացնենք։ Շատ սուրա երկուսի մոտ է, վիրավորված են, պահանջներ ունեն իրարից, մենք էլ ասի երեխեք, այսօր մենք սերտողություն ունենք, այսա մեծերը պիտի գան, ու որ տեսնեն դուք ես սենյակը հավաքել եք, ձեզ ոնց են գովելու, կոշոր էր տվի ձեռները, ասես կոշու շորա, պիտի դուք փոշիները հավաքեք, դասավոր է։ Ուրեմն սկսել են աշխատել, սկսել ենք էստեղից, ամանները լվացած դրված են, պիտի չորացնենք, տեղավորենք, մեկը մեկին խորհրդատալիս, Մանեն, որ բոյով ա, ուրեմն շատ մեծ ա։ Մանե ասում ա, դու մեծ ես, դու 3 կիլոանոց բան կեն տարի, ես ես մեկը տպել եմ, Մանեն ասում ա, հասո, դու փոքր ես, դու 4 ափսենի վերցրու, դու բաժակները տար, ես այդ 4 ափսեն կտանեմ, սենց բան, այս փոշու շորն են վերցրե, մի բան են անում, այն ոնց հավաքեցինք, երևի որ մենակ մնալին վրա, ես երկու ժամում հազի բան է, 4 տարեկան երեխաներ են, 4 ու 3, 4 ու մի ամսեկան, բայց արեցին այն, ինչ որ ես կարող ա շատ դժվարանեի, իրանք են քաճկում կրանում ու վեր են կենում, ու իրանց պետքը չի, 40 անգամ թող կրանան ու վեր կենան, ինչ եղավ, կռիվը դադարեց, իրենք էլ խնդիր չունեն իրար հետ, գովասանց պիտի լսեն, ու անում են ու վազում, հան տատի ինձ կգովան, պապին կասի, չէ ես ինչ ես արել, դու կպատմես, չէ քույրերին, եղբայրներին, ես ոնց եղավ են, ես տեղը դրեցի, ես արեցի են անեցի։ Ինչ էր, երբեմն մենք շատ ճկուն, որի մեջ կարող ենք ասել, բոլորս էլ շատ տկարանում ենք, փոխանակ երեխային շտկելու, իրա մտածողության ուղին փոխելու, մենք այդ ինչ ասիր, մի հատ էլ կրկնի։ Ոնց դե դու այդ խոսքը ասեցիր, հավատա բուժում չես գտնում, դու հակադրվես, նա էլ ա հակադրվելու, բայց շեղեր տանելով դու կարող ես ազդել, որ այդ կռվի բնավորությունը իրենց մեջ չարմատավորվի, հապա միասին անելու, դնելու, կամ երբեմն էլ հողեք մի աշխատանքի մեջ չարչարվեն, հետո էլ մյուսին բան արեք, երկուսով անեն, ու բացատրի, տես ինչ հեշտ ա, ինչին, երբեմն մեր երեխաները մյուս երեխայի կարիքը չեն ազգում, որովհետև չեն փորձարել, որ մենակ էդ իրենց դժվար էր, երկուսով հեշտ արեցին, շատ լավ ստացվեց, երբեմն մենք երեխային չպիտի ասենք հավաքին,
Մենք էլ պիտի ընկերանանք իրա հետ, սկսենք հավաքել, ինչ ա լինում, մեր երկու տաս երեխայի մեջ մեխվում ա, թափած չպիտի մնա, պիտի հավաքվի։ Կամ շորեն հանելա, որ քնի, դու անընդհատ միս պիտի, մի հատ շորը ծալի տեղը դիր, կարող ա 20 անգամ կրկնես, ոչ մի արդյունքի չհասնես, արի իրար հետ անենք, անում ես, մի քիչ շատ ես չարչարվում, բայց մի օր էլ իսկ պարտ չես չարչարվում, արդեն այդ երեխայի սովորության մեջ կա, ճիշտ ա, կամ այդ չար բնավորությունները, խոսքերով իրար կծել ես են, որ դու շեղում տանում ես, ինքը հետ ա վարժվում, որ չի կարելի ես այդ խոսքերի մեջ չարու շռայլ լինել, էլի որոշ դու կչարչարվես, բայց նա որպես մարդ լավ բնավորություններ ձեր կբերի։ Դրա համար միշտ մեզ հարց տան, մեր երեխան մեր կողքին ա, որ մենք մի բան ենք անում։ Երբեմն մարդիկ կան ասում են, ես չեմ սիրում, որ խոհանոցում երեխան իմ ոտի կարգանում, ես պիտի իրեն լրիվ խոհանոցի դուրս անեմ, որ անեմ, հա վաղը ով ա սովորեցնելու երեխայի, ապսեմ ոնց գնի, բաժակը, պատառաքաղը, դանակը, կամ կարտոֆիլը ոնց են կրկում, հա՞, այսօր շատ երիտասարդներ որևէ գործի մեջ վախենում են մտնելուց, որովհետև անելու ձևը չի գիտեն, ու վախենում են, որ ուրիշները կտեսնեն իրենց թերությունը, ուրիշները կտեսնեն իրենք այդ բանը չունեն, և մյուսն էլ, մենք մեր բնավորության մեջ կերտել ենք, աչքս լավ վրա պահեմ, ով ինչ թերություն ունի, որ մի քիչ խոսելու նյութ ունենա։ Բայց եթե ես իմ բնավորության մեջ մտցնեմ, որ օգնեմ մի երիտասարդ, թող լավ վերուդիր ունենա, ու ես ինձ բավարարված զգամ, ինչ լավ էր, չգիտեր, ասեցի սովորեց։ Մի օր ճաշի էին պատրաստվում, ես մեր երիտասարդները շտը, ասեմ, որտեղ դրեցին պատառաքաղ դանակը, աչա, ձախա, բաժակ, նուրա, մի տարեց կինկար ու երբեք հիշողությունից ձեզ չի ջնջվում, ես տեսա ուրի սխալ սեղանի վիճակա, ասեց, մենք որ երիտասարդ էինք, ուսես ձերի հետ վերցնումը, մեր մեծ մամաները ասում էին, պատառաքաղն ես տեղ դրեք, դանակն ես տեղ դրեք ու դնում, ու բանա անում, լավ ա, չի՞ ես տեսակը, բաժակը որը սենց դնենք, էլ մի ու սամաններին չի խանգարի, չէ, տղում ա քեզ հետ խորտակցումը, բայց ինքը ուզում ասի նաև ձեր դրած ձևը, իմ շտկած ձևը իրարից ինչքան տարբեր է, ինչքան լավ կլինի, որ մեր երեխան փոքրուց իմանա, ինչու ենք այդ բանը դնում և ինչի պիտի օգտագործենք, կամ երբեմն գրքերը թափթփված են, պատահականությունը, որ մեր երեխաների գրքերը թափթփված են, ի՞նչ է, օրինաչափություն, ես չեմ հասցրել, ու հաճախ երեխաները այդ մեր չեմ հասցրել բառը կրկնում են, դու քթիկ տակ ծիծաղում ես, ինչի՞ս չես հասցրել, հա, բայց ինքը սեփականացրել ա, կամ երեխաները խոսում են ուրիշներից, օրինակ մեր Հասմիկին, որ մանկապարտեզ տարանք, գալիս էր, սկսում են, ես ես արե, ինչ վատ բան կար, ուրեմն մի երրորդ անձայեք է մեր տանը արել, մի օր ասեցի ախար Հասուջյան, ուտես չի կարելի, այդ մարդիկ մեր տուն էլ չեն եկել, ո՞նց արին, ասեց դու սուս, ընկեր Հասմիկ նտենց Հասու, տպավորվել ա, երբեմն մենք որ մեկին շատ ենք սիրում, ինչ ասում ա, փոքրը մտածում ա, դա հենց այդպես էլ կա, այդպես էլ պիտի անի, բայց եթե մենք քրիստոնյաներով, նորից եմ ասում,
ջանք չթափենք 4 տարեկանից սկսած։ Ու հիշում եք այդ մարդու օրինակը, որ պատմեցի, ասեց, մեր երկրում մատով կտնես երեխային, հանկարծ գան ու փաստը, որ իրական կպելես, կամ մեծ տուգանքա, կամ բան։ Թեկուզ երկու շաբաթ, նայած ինչ չափի ես դուրսեցրել կամ վնասել երեխուն։ Ասում էր, մենք էլ ուրիշ ձև ենք բան արել, երեխունս էս պինդ, որ չշարժվի, գրկում նստում ենք։ Ու ասում եմ, մեր հայրը ասին, երկու ժամ, ես ժամանակ ունեմ երկու ժամ, այդ երեխուն գրկեմ նստեմ, ասեց, հետո դու 12-22 ժամ կծախսես, ոչ արդյունքի կհասնես, միշտ ժամանակ կծախսես։ Գանք կյանքի օրինաչափության, այսօր ինչքան մարդիկ ինչքան բաների վրա ժամանակ են ծախսում, կամ մարդը ուշադիր լինենք մեզ, երբ մենք սուրբ գիրքը չենք կարդում ու մեր կյանքում իրագործում, մենք ավտոմատ մնում ենք ինչի ինքնահոս կյանքի, բոլորին մեղադրում ենք ինչ-ինչ բաներում, բայց Աստված է բոլորը նայում, մեր վրա է տեսնում, դրա համար Հիսուսը մեզ ինչ պատվիրեց, մի դատեք, այո, մի դատեք, ինչի՞, չգիտեմ ձեր կյանքում ինչ է եղել, ինչ չէ, ես ինձ բռնացրել եմ, հենց դատել եմ, Աստված ժամը չի կորցրել, մի քիչ հետո տեսել եմ, տարացի, այդ ինչ որ, այդ ինչին ասում էի ես չի, ես արել եմ։ Եվ նույնը մեր երեխան պիտի փորձարի, որ իմանա, երբ ինքը ուրիշից մի բան պահանջում, այնքն էլ անում, ինչու։ Եվ ինքն ուզում է, որ ներողամիտ պարվեն իր հետ, բայց ինքը երբեմն ներողամիտ չի։ Ես ես օրինակը ձեզ պատմել եմ, մի հատ էլ պատմեմ, շատ եմ ազդվել։ Երեխան դպրոց ա գնում, քրիստոնյան տանիքում դաս ծիրակված, մեծացած, մի խփիր, մի ուրիշին վնաս պատճառի, մի ցավացրու, ընկերը ամենուր սրախախից գալիս ա, ամեն օր ես երեխեն գանգատով հոր մոտաբանից ծեծեց, բրդուճը ձեռիցս խլեց, շորերս փոշոտեց, ես մեկ եմ մեկ, ծնողը իմաստուն պիտի լինի, զրուցի մեջ երեխային պատմածից պիտի ջոկի, երեխան ինչ խնդիրներ ունի էստեղ, և ավետարանով կարողանա երեխային ներկանքներ։ Այո, զրուցի բացակայությունը ավելի չէ։ Եվ երբեմն էլ մենք չպիտի ցույց տանք, որ ամեն ինչ հասկացանք, գիտեք ինչի, կա տարիք, որ երեխան կամ խառնվածքներ կան տարբեր, երբ գրկի է, որ դու ամեն ինչը հասկանում ես, ինքը շատ զգուշավոր է կորել։ Պավոնց անես, որ ավելի անկեղծ լինի, դու շատ իմաստուն ես։ Հլը լսելուց է լնես ձևացրու, որ մանրամասներին ուշադիր չես, բայց երեխայի պատմած ամեն տարին էլ զգուշել, ու դու կիմանաս, թե ոնց օգտակար լինես քո երեխային, որովհետև գանք վերջնագից, այս բոլորով մենք կերտում ենք մեր երեխային սովորություններն ու բնավորությունները։ Հետո 4-ից սկսած մինչև 9 տարեկան, 8 տարեկան երեխան անսահմանափակ, ինչքան էլ նա ծնողին հակադրվի, ինչքան էլ նա ծնողի կարծիքը հաշվի չառնի, ծնողը իր համար ամեն ինչը, իր հերոսն ա, իր հանճարն ա, իր ամենակարող անձնավորությունն ա, էլ ինչ, թագավոր, ինչ ուզում ես անունը դիր, և երեխան հստակ սահմանագից պիտի տեսնի, որ իր արարքը պատժվում ա, բայց ինքը ընտանիքում սիրված ա,
Ո՞նց կարող ենք այդ բանը անել։ Հատկապես մեր հայերի մոտ շատ ծայրահեղը։ Մենք այս բալանսի մեջ շատ թերի ենք։ Մենք միայն սերն ենք ուզում մատուցել, բայց չենք ուզում, որ երեխան տեսնի իր չար արարքը պիտի ինչ լինի, պատժվի, ինքը պիտի պատասխանատվություն կրի, որ իր ամեն արածի համար հաշվետու է ծնողներին։ Ինչի համար? Եթե ինքը իր հերոսին հաշվետու չլինի, իր հեղինակությանը, իր ամեն ինչին, ձեզ թվում է ուրիշներին բանատեղ կդնի։ Եվ այսօր ծնողները այս բանին նրբանկատ չվերաբերվելով երբեմն ասում են, այս երեխես ոչ բարեկամահարգում, ոչ մեծիա բանատեղ դնում, ոչ մեկի հետ մի խելքը գլխին հարաբերություն չունի։ Դու ես նպաստել։ Դու ես նպաստել։ Դե գերեք տեսնենք էլ ինչ անեն։ Հաշի։ 90% ես ասեմ չեմ, 90% չկայնացած է շտապով երեխում, որ է շատ բալտան։ Իրան ուրըն ասավում, բաշտի ծաստ իրակում։ Հոգևոր կողմը դրական է, Աստված պաշտության մեջ ինչ-որ բաները, բայց իրենք չեն տեսնում, որ մենք մի արտարոց բան կազմակերպենք ու մտածում են, ուրեմն այս հոգևորը միայն խոսքերով գովերնալա։ Հա՞։ Հետո մենք չմոռանանք, որ գուցե մեզ համար այդ օրը շատ աննշան կանցնի, բայց գուցե մի երիտասարդի համար դա շատ կարևոր օր կլինի, իր կյանքի շրջադարձը կլինի։ Կողայն ասմա օրինակ սենց բան մեր զավակների համար է կազմակերպել։ Հետո մի բան էլ ձեզ ասեմ, լուրջ քրիստոնյաներ լուրջ փորձեր են դրել, որը մենք այդ օրինաչափությունը հաճախ խախտում ենք, վերցրել են շատ քրիստոնյաներ 70%, և են քրիստոնյաները, որ խոսքով չեն, գործնական, և 30% ոչ քրիստոնյաներ, ու տեսել են այդ 70 և 30 հարաբերության մեջ կարողանում են այդ անհավատներին բերեն հավատի կողմը։ Այսինքն անհավատները կյանքի օրինակ շատ են տեսնում։ Երբեմն մենք վերցնում ենք ավելի մեծականակ անհավատներ, քան քրիստոնյաներ, գալիս են բաները տեսնում են, ասում են, չէ, իսկ քրիստոնեությունը սովորական կյանքից է հանել տարբերություն չունի։ Այս օրինաչափությունները պահելով և ամեն մեկս մեր պես ցանկություն և քրտինք թափելու ձգտում ունենալով, մենք շատ բաների կհասնենք, շատ։ Այսօր մենք անընդհատ բողոքում ենք, այս լավ չի են, լավ չի են, լավ չի, այդ ասելը քիչ բանը, լավ է, որ տեսնում ենք մեր թերությունը, բայց ամենալավը, որ ոտքի կանգնենք մեր թերությունը վերացնելու համար, աշխատենք, քրտինք թափենք ու հասնենք ինչին, լավին։ Հիմա հարցեր, ի՞նչ հարցեր ունեք օրինակ, որն այսօրվա մեր հասած սրտողության խնդրի հետ կապված։ Մանուս ու կերիներս, այդ շրջան, այդ բանի մեջ, շատ տարբեր է եղել մամայիս դիրքն ու վերաբերմունքով, մորքուրիս ու կերիներս, իրանք իրանց երեխեքին շատ բոլորի ինձ անխտիր դաստիրակել են, իմ թերությունները, ասենք մամայիս երեխեքի բան, իրար երեխեքի տեսիրը, բայց իրանց երեխեքին հենց հերթը հասելը, շատ պաշտպանել են ու երբեք չեն թողել փոքր անգամ նկատողություն, նույնիսկ երեխայության մասին խոսալ։
Ճիշտն ասած, ես հիշում եմ մի անգամ շատ նարված ապրանքվել եմ մամային, ես էլ շատ ուզում եմ խին, մամանը ինձ չի պաշտպանի։ Երբեք չի պաշտպանը, երբեք ինքն էլ իմ չէին երեխեն, երբեք չի եղել այդ բանը, հակառակ իրանց էլ վերաբերմունքի։ Հիմա անցել է արդեն բոլորը հասուն մարդիկ են այդ երեխեքը։ Ու հիմա ես ճիշտն ասած տենում եմ իմ մամային, ասենք, հարգանքը, թե շրջա, ասենք իր երեխեքի վերաբերմունքը, ու այդ մարդկանց իմ հարազատներն են, նվազագույնը այն է, որ իրանց կարծիքը հեչ հաշվի չեն առնում, նվազագույնը չհաշված ավելի շատ ցավալի տենց հետևանքներ, որ ուրիշ ընտանիքում, որ ամենատենց այդ կարճած իր երեխեքին շատ ամեն ինչը պատրով բաներ, ինձ շատ տենց պահել է, երբ երեխեքին տենց թե նյութական, թե հոգեբան ամեն ձևի չի, թե բանկած բան չի ասեմ իր երեխեքին, ու շատ ցավալի հետևանքներ տենում են, բայց ասենք մանկության տարիներին միշտ մեջս ողոք ա եղել, լավ, խի ես պաշտպանված չեմ, իսկ նրանք պաշտպանված են էլի տենց։ Գիտես, ես պաշտպանված եմ ու չեմ նետ, բացատրող չի եղել, որ դու անպաշտպան չես։ Եվ երևույթներ ա լինում, որ այդպես մյուս բանը, որ ոնց ասեմ, քրիստոնեությունը այնպիսի բան ա, մի օր չենք կարող ապրել, մյուս օրը չապրել, մի ժամը ապրել, մյուս ժամը չապրել, մի տարին ապրել, ամեն օր պիտի ապրենք, որ արդյունքը լավ լինի, եւ ոչ քրիստոնյա, ոնց որ մի քիչ առաջ շեշտեցինք, չի կարելի մի ասա, այս մեկ են մեկ, նայենք այդ մշակույթների բաղջանաբանության։ Հա, եթե մենք քրիստոնյա դաստիարակենք մեր զավակներին, այսպես վերցնենք, օրինակ հնդիկների մասին ասում են շատ խոնար, հանդուրժող բնավորության, բան ազնավորություններ են, բայց ինչ ա, հերը մերը մեծացան, ինքը շատ հանգիստ մի աղբի նման կարատանի դնի աղբամանի կող կգա։ Իսկական հենց աղբանոցի կող։ Հա, տանում դնում են։ Քրիստոնյաները գնում են այդ շպրտված մարդկանց վերցնում, ինչի՞, հնդիկը մտածում այն ինքը անելիք չունի այդ մեծի հետ, թող մեռն էլ ինչ ա եղել։ Քրիստոնյան մտածում է, որ քանի մարդը կենդանի է, մարդը մարդու հետ գործ ունի, ու Աստծո պատկերը կա, պիտի խնամք տան։ Ասում է, այս Մայր Թերեզան մի տեղ տարածություն ավերցնում, ինչ որ պետական հիմնարկի մոտ ա լինում, ամեն օր այս պաշտոնյանն ալում ա, թե սրանք քանի հոգի են բերում ներս։ Նայում այս տարածքի մայր մարդ ասում ա, սրանք ես քանի որտեղ են դրվում։ Մի օր գալիս ասում ա, կարան ձերեք, ներսը նայեմ ինչ ա, նա ասում ա, հա ինչու չես կարող արի, գալիս ասում ա, հա այդ քանի որ բերել եք, ուր են, ասում ա, երկիք եմ ճանապարհ։ Մարդկանց խնամել, պատրաստել են ու երկինք են ուղարկում։ Եվ պատմում են, որ մի անգամ էլ շատ մեծ հոգևոր առաջնորդի են բերում, ու այս մարդը անկեղծ խոստովանում է, որ ես լինելով կրոնական առաջնորդ, չեմ հասկացել Աստծո և հավիտենականության արժեքը, և դաստիարակել եմ մի ժողովուրդ, որ այսօր ինձ իրի նման դուրս ա շպրտել, ու հիմա եմ հասկանում, թե ես ինչ ա քրիստոնեությունը, որի մեջ դեռ ես մարդ եմ, շատ լուրջ բան է։ Հա, եւ մենք մեր երեխաներին պիտի հասցնենք այդտեղ, տեսեք այս շապատը, չէ՞ հենց մեր եկեղեցին, ինչ տոներ ա տոնում, Գիպսիմե, Կայանե, Հովանես Մկրտի, չէ՞լի, Լուսավորի, Էջմիածին, Մանեն ունե, հա ասեք, ո՞նց կերպվեցին այս մարդիկ, այդ քրիստոնեական լուրջ մոտեցումներով։
Մարիանե անունով կուրս ա եղել, որ աշտարակի եկեղեցին հենց այդ անունն ա կրում։ Մի օր ես սրա վարկը կարդացի, ապշեցի։ Ծնունդով լինում ա քուրմի աղջիկ։ Այս քուրմի կինը շուտ մեռնում ա, անօգնական երեխա։ Հայրը տեսնում ա, չի կարողանում այս փոքր երեխուն խնամի։ Նայում ա, մի որբևայի քրիստոնյա ընտանիք, այս կինը ոնց ա, հոգատար իր երեխաների հանդեպ, ինչ սիրո։ Այ մարդ ասում ա, փողի կարիք չունեմ, տանեմ տան, թողի իմ երեխունը տենց սիրով գուրգուրանքով պահի մեծացնի, գնում ա, այս կնոջ ասում ա, տարեկան ես կամ փող կտամ, աղջկաս պահի, երբ արդեն հասուն կլինի, կկարողանա իրեն լվանա, այդ տիպան, ես կգամ կտանեմ, շատ լավ ասում ա։ Բայց այս կինը շատ լուրջ քրիստոնյա է, իր զավակներին շատ լուրջ քրիստոնեական դասեր ա սովորացնում, այս քուրմի աղջիկն էր, խառ նված էս ընտանիքի երեխեքին, հաղոթում, սովորում, սուրբ գիրք, հաղոթ, քրիստոսնովա, աստվածովա, հավիտենական կյանքը որն ա, հիմա մի օր այս քուրմը գալիս ա, որ արդեն տանը ամեն ինչ կարողանում ա անի, 14-15 տարեկան աղջիկ, ինքը իր գլուխը կպահի։ Այս կինը շատ ուրախությամբ տալիս ա երեխուն հորը։ Գալիս են տուն, այս քուրմ ասում ա ինձ հետ պիտի գաս տաճար, որ գնանք մեր կուրքերին պաշտենք, ասում ա չէ հայրիկ, չեմ կարող, ես պաշտամունքի աստված ունեմ, իմ աստվածը ասել ա կուրք չշինես, ես չեմ կարա քո հետ գամ կուրքին պաշտեմ, հետո ասում ա դու հասկանում ես քո ասածը, ես քուրմ եմ, ես հեթանոս եմ, դու ինձ պիտի հետևես, ասում ա չէ հայրիկ, ես աստծուն պիտի հետևեմ։ Անիցվի են մարդը, որ մարդու ծառա գրնի, ասում ա ես աստծու ծառա եմ, այս քուրմը մի քանի ամիս ինչ փորձում ա, այս աղջիկը շատ լուրջ քրիստոնեական սկզբունքներ ա որդեգրել ու պահում ա, այս քուրմը մի օր ջղայն անցած այս աղջկա հետ գալիս ա, կցում ա այս կնոջը, ասում ա դաս ծիրակացի կա, ինձ պետք չի ես քո դաս ծիրակացը, սկինն ասում ա շատ սիրում, կպահեմ, ու պատմում ա էլի բարկության բանը ինչ, ասում ա ես քեզ ոչ փող կտամ, ոչ նյութական օգնություն, գնա ոնց դաս ծիրակելես ըտենցեր խնամի, հերը գնում ա այս երեխեն մտածում, մտածում ա մայրիկ, ասում ա այծեր ունեմ, դու թող ես այս այծերին պահելը դժվար գործ ա, ոնց որ ինքն էլ գիտի եկեք, դեռ խորթին ունքնա, ես ասում ա այս այծերին կպահեմ, բայց արդեն հասուն աղջիկ ու շատ գեղեցիկ, գնում ա այծեր արածացնելու, Հուլիանոսը այդ ժամանակ կայսր ա լինում, հարցակվել տարածքների վրա պիտի գրավի, նայում այս չոբան աղջիկա, մի հուրի հրեղան աղջիկ, ասում ա գնացեք բերեք ինձ կրության։ Չէ, դուք լսեք, մի սիրահարվել։ Դե որպես թագավորի գնան այդ չոբանին անլվա, քրչոտ, բերեն ինչ անեն, շորեր դես դեն, ես աղջկան ասում են ձնձ, կարսերն ուզում ա քովի տաղուսկանա, ասում ա չէ, ես ուղտ եմ արել չամուսնանալու, կարսր չէ ու ուզում ա լինի, կարիս ասում են նվերները չընդունեց, պատասխանել ես ասում ա գնացեք բերեք իմ մոտ, ինքը կարսրերի մեջ ամենա անհավատ վարքագից, հա, ուրացողանում ունի, սրան վրացեց ա տարիս, վրացեց ինչը, ուրեմն է սուր չանգերով պահի նման բան կա, չէ որ չանգեր ունի, դրանով են ծեծում, որ դրանք մտնեն մաշկի մեջ քաշի հոգի, որ իր չարությունը աղջկան ապացուցի, ես քեզ ասեմ, ես քո հետ պիտի ամուսնանամ ու դու ինձ մերժես, դե ստացի, տեսնում այս աղջկա շրտունքները շարժվում են, ասում այդ ծեծեն ու ծեծեն չէ ասում, բերում են ես աղջիկն ինչ ա աղոթում, Հիսուս ասում ա, սենց փառքը հեշտ չեմ երազել, որ կհասնեմ, քո համար ծեծուտ է, ինչ կրնի, ինձ օգնի, տրտուջ դուրս չգա բերանիցս, ես որ լսում էլ ավելի ա կատաղում,
ու անընդհատ մի քանի ժամը մեկ հարց հոշմանել ես, թագավորին կենթարկվես, ես աղջիկն ասում ա՝ չի։ Մեծ կացայով ջուր ա եռացնում։ Ասում ա՝ դրան տենց արնաշավ ա, բերեք մտցրեք ես երման կացը։ Ու այս աղջկա բերանից վերջի բառը լինում ա՝ Հիսուս, օրհնվես դու, որ ես վիճակը տվեցիր ինձ ու հիմա ես գալու եմ քո մոտ։ Իսկ Հուլիանոսը կատաղած, փրփրած, բայց զորքից ահագին սիմվորներ ասում են, եթե չկա այս աստվածը, չկա այս զորությունը, այս 15 տարեկան աղջկա եղած է, ի՞նչ ա այս տոկունության դիմանը, այս ամեն ինչի, ու ահագին հեթանոս սիմվորներ դարձի են գալիս։ Մենք այս Աստծոն են ասացել։ Մեր Աստվածը չի ասում, ձեր առջև ուղեգորգեր փրած, հարկ ու պատիվներ մատուցելով ձեզ պիտի տանեն, բայց մեր Աստծո արքայությունը նմանը չունի։ Ու մենք պիտի այնպես անենք, հա մենք մտնենք, հա մեր զավակն է։ Գիրք Գրիշե Սամվելի Կապուտ կազմով հոգու 7 ինչ-որ բաներ էր, 95 թվականին էր տեսել գիրքը և բարակցումում կար։ Այդ գրքում կար երեխաների դաստիարակության մասին, որ 3 տարեկանից մինչև 18 տարեկան, 3-3 տարի այդ փուլով էր դաստիարակության բանը։ Այսինքն տալիս է մի հետաքրքիր բան եմ հիշում, ասում է, երբ որ երեխան դուրս է գնում խաղալու, կեղտոտ չորով ներս է գալի, մայրը ուզում ա հասնի երեխայի վրա, թե ինչ է սարեպան, ասում է, եթե տան ծարեց, երեխան պատճառ պիտի գտնի, որ ստի, այս մայրը եթե ասեց, հիմա քո շորերը պիտի հանեն, դու խաղից պիտի զրկվես, կլվանան այնքան ժամանակ, դու կմնաս տանը, երեխան ասում է, ինքը կմտածի, որ ինքը զրկվում ա խաղալուց, ուրեմն երկրորդ անգամ էլ փորձ չի անի իրեն կեղտոտի։ Այսինքն խայծը մայրը պիտի կարողանա գտնել, որ երեխային ճիշտ դաստիարակի։ Շատ հետաքրքիր գիրք է դա։ Ապրելու արվեստը, այո։ Չէ, չէ, չէ։ 95 թվի է հոգու։ Մեկը հիվանդ է։ Մենք լրիվ ուրիշ բանից ենք աղոթում։ Երեխայի մեջ երբեք չի ձևավորվելու, որ կոնկրետ այս պահին հիվանդը բուժման կարիք ունի, պիտի աղոթենք նրա բժշկության համար։ Կամ հարազատներից մեկը այսինչ դժվարությունն ունի դրա համար։ Եվ անգամ մի փորձառու քրիստոնյա մի լուրջ բան ասում, ասում ա, երբ մեր երեխային, մեր հասարակության կարիքը, մեր հարևանների, մեր միջավայրի, մեր պետությունների եղած խնդիրները չենք տալիս, նրա մեջ մտածողություն չի ձևավորվում, որ նման խնդիրներ էլ կան աշխարհում, և ինքը պիտի լինի այդ անձերից մեկը, որ կարողանա այնպես ապրի, եթե կարողանա մի խնդրի լուծում տա, ոչ թե ոնց ինչը կա բերնի վրա անգած, այդպես մնա։ Սա էլ լուրջ բանը, որ մենք քրիստոնյա լավ քաղաքացիներ դաստիարակենք, որ մարդիկ հետ չքաշվեն ու ամեն ինչը թողեն ինքնահոսի, հապա իմանան մտնեն, հա, ու ոնց գլուխանեն, օրինակ, այս մեր հյուրեկաց քահանան մի գեղեցիկ օրինակ բերեց, ասեց Նեհեման, եթե որպես հավատացյալ անձնավորություն նման գործ չձեռնարկեր Երուսաղեմի ու տաճարի կառուցումը, կշինվենք։ Եվ Նեհեման այդ օրը այդ հոգսը զգաց, հիշում եք Նեհեմայի պատմությունը, ասում ա՝ Երուսաղեմից եկան, կանչեց ասեցելը, պատմեք մեր քույր եղբայրները ո՞նց են, պատմեցին, որ շատ նեղն են, անպաշտպան են, կարիքի մեջ են,
լացավ, համար առաջինը աստոն գնաց, չէ աղորկում, հետո թագավորը նկատեց իր տրտմության պատճառը, ասում է, որ ես ես ազգից եմ, իմ ազգը տառապում է, ու ես ոչինչ չեմ անում. Եվ ինչի թագավորը Նեհեմիային մեկից ասում է, ինչ ես ուզում անես, ես ինչով նպաստեմ, ուրեմն ինքը թագավորի մոտ ինչ որ բան շահել է, չէ՞ որ ասում է, շնոր գտեք մարդկանց մոտ. Մենք մեր երեխաներին պիտի սովորեցնենք, որ շնոր գտնելը կարևոր է, որ հետո դու մեծ գործի առաջնորդ լինես, ճիշտ է։ Այս ցավոք սրտին սովետական դաստիարակությունը մեզ տվել այս հազար անգամ կներես։ Երբեմն մարդիկ ասում են, թքած ունեմ հասարակության կարծիքի վրա։ Այդպես արխային մի թքի, հասարակությունն էլ քեզ կթքի։ Ու շատ խայտառակ վիճակի առաջ կկանգնես։ Մենք շատ լուրջ պիտի շահենք հասարակության, ինչը կարծիքը, պատիվը, շնորը, այո, վստահությունը, շատ լուրջ բանը։ Եվ մենք չմտածենք, մենք երեխա չենք կերտի, ունենանք լավ երիտասարդություն, բաց արձակապես։ Տեսեք այսօր մենք սերունդը արագափոխվում է, ես անում են են անում, ով ա նպաստել։ Մենք կյանքին մի արագություն ենք հաղորդել և ինչ ա տալիս դա մեզ, ընդամենը շորը կոշի ուտելիքի է, որը կյանքի համար շատ վճռորոշ պայմաններ չէ։ Հա, Լևանքույր, մենք Լյուբիկոյի կապված հենց այս հիմա հենց այդ պահի մեջ ենք էլի, ես հիմա մտածում եմ, մի պահ բաց թողեցի, սկզբից շատ լավ էր հոգևոր բանը, մի պահ բաց թողեցի, հիմա ինքը խնդիրներ ունի դասարանում, ես մտածում եմ, որ եթե մենք կարողանայինք իրան լուրջ հոգևոր դաստիարակենք, ինքը կարա հոգևոր ձևով, այդ հարցերը կարա էլի լուծի։ Հետո գիտեք մեր քրիստոնյաների բացերից մեկն էլ որն է, հանկարծ մատով չկպնես, հանկարծ չէ, չէ, դու մի քիչ ազատություն պիտի տաս երեխային, գնա, ինքը քեզ կխփի, մի ատեն դու իրան խփի, ինչի համար, երեխան իր հարցերը լուծի, դու իր հետ լավ կրնես, կբացատրես այդ լավն ինչա, օրինակ, տեսեք մի բան պատմեմ թորանիցիս, երկու կաֆետ գրպանը գնացում մանգապարտես, ժակ է տան է կախելա պահարանում, ու գերուհիները գնացել են երկու հոգի, հանել են երկու կաֆետ ու գերել են, ինքս էլ ծամճար նայելա, ինքն էլ ուզում ուտի չկա։ Գիտեք, հիմա այս երեխին, որ իրա հարցը չէ լուծի, ինքը սովորելու է, թող մաման, հայրիկը, տատին, պապին, գան իմ հարցերը լուծեք, այդ էս չի լինի, տարիքային անճիշտ մոտեցում կլինի, ինքը իրա հարցերը չէ լուծի, ինքը մի օր կամ կարադառնա ամենախեղճն ու կոտրվածը կամ ամենաագրեսիվ, համաձայն եք, երեխային պիտի թողես, այո, այդ երկուսը որ տարել ես, քեզ պետք ա, մեկը կիսի, դուր են երկուսին մի թավարանուկ էր, ինչի, որ ինքը ոչ վաղը այդ շատ խեղճանալուց, մարդկայի իրան մարդ չի համարի, հա, և շատ էր իրեն էլ մարդ չեն համարում, բայց հեղինակ ինքն, ինքն ատես դրեղ, ո ես մարդ չեմ, ես ոչ մի բան ու կամ էլ հակառակը, մի ուժները փորձում են, հաջողվում են ու ասում են ուժային գրողի, էն որ ասում է զորն անզորին, կերելը, չպիտի թողնենք մեր երեխաներն այսպես լինում, բալանսի մեջ, այո, և ինքնուրույնությունը չկոտրեք, կարելի մի բան ասա, այո, եւ ոչ նա երեխա, այլ երեխան երբ որ մեծանում անգամ
չի կարողանում շրջապատել ինտեգրանում։ Այո։ Գաղտնիքները այն։ Այո։ Խոսքի մեջ եւ ասեն վարմունքի մեջ ինքը չի կարողանում ինտեգրել հասարակությանը։ Եվ առանձնանում, խիստ առանձնանում, առանձնանում, առանձնանում է դառնում արդեն Մի երկու հոգի կան, որ մի անդամի նախավոր բաներ են։ Հիմա ես էլ եմ կողքի, իմ երեխեն ու հետ շփվի սրանցից։ Չգիտեմ, հիմա ոչ նրանց հետ եմ ուզում, ինքն էլ չի ուզում։ Այսօր առավոտն ասում եմ, ուզում ես դասարանը փոխենք, էլ որ տեսեն ինչ վիճակ են հիմա, ո՞նց ինչ է։ Դասարանը խանձեք եւ պատ, մի հարց։ Դասանում ստում ա ուսմասվարին ու երեխեքին ասում, ես ձեզ համար ստում եմ, դուք ինձ համար պատրաստ է։ Այսինց իմ համար ուղիջան, երի կարշան տանցում է։ Մենք միշտ պիտի սուր գրային ես տան հետ հաշվի նստենք, ասում ա վայք ես երկիր, որ անորենները բարձրանան, ինչ կնի, անբարշտությունը կշատանա։ Եվ մենք քրիստոնյաներով պիտի հանձն առնենք, որ հանդուրժել ենք այս անօրենության շատությունը։ Օրինակ այսօր ինչի է ուսուցիչը վախճունի։ Ես մտել եմ տնօրենի մոտ ճիշտն ասած ու ասել, որտեղ էլ ելք չունեմ ես վիճակից, ներկայացրել եմ, որ եթե չփոխվեց իմ երեխուն հանել, բայց փաստն էն ա, որ իմ երեխեն տղա չկա, որ հետը շփվի։ Ստիպված աղջիկների հետ էր նստած, ինչ որ խաղը։ Ինչ աղջիկներ են։ Ոչ, չի։ Հայաթում ոնց է։ Բայ ձեր երեխեքի հետ ոչ շփվի, գինին իր աձերը կանգնում է։ Մի բան ասեմ, էլի։ Հաշելես, հատկները ասեմ։ Փորձունեցով ճանաչ, փորձունեցով։ Ուրեմն այդ ես խորհուրդ կդամ, որ ձեր տղան շատ լավ շփվի, բաժակն էլ վերցնի, ինչ որ կենացել ասի ու գցի ասի, ես չեմ խորհուրդ։ Իմ տղաները մեծ են, ապուստացած են, ես թորանտ եմ։ Բայց այդ մարդիկ չեն խմում, որ հանկարծացավ մի առժամանակ գիտեն, որ տղա չես խմում, որ ասում ես շատ լավ տղա եմ, քեզնից էլ լավ տղա եմ, բայց ես չեմ խմում։ Եթե շրջապատը մարդու օգնությունը երեխային պիտի նկատեք, որ ներողություն, եթե շրջապատը մարդու տեսնում, որ այդ մարդը կոնկրետ մարդ է, իրան խոսքի դեր մարդ է, իրանք ավելի շատ կհարգեն, անպայման կհարգեն։ Կարող է մի երկու դեսից դրանից կաննեն ասել, որ աղջիկները հետ դաղազի գա եւ այլն, բայց կայունացնենք այսօր ինչի՞ է քրիստոնեությունը հետ աճում։ Մենք չենք կայացրել քրիստոնեությունը։ Հիշու՞մ եք անցյալ դասին ինչ ասեցի։ Հավատի համար մարդ չի մեռնի, սկզբունքի համար կմեռնի։ Եթե իմ սկզբունքը ամեն գնով երկնային թագավորությունը ժառանգելն է, մաշտան հարց է լինի, ես պատրաստ եմ գնալու։ Մենք մեր երեխաներին չենք կայացնում, այո, ինչի՞ չէ։ Երեխայիս ֆիզիկապես ուժեղացնեմ, ես չեմ ասում խրկեմ ուրիշներին ծեծելու, որ աշկանպեն թե վերից է թափ դա ամեն մեկը մի կողմ անգնեն, հետո գնահանի, ասի դեխելու ձեր տեղն ապրեք։ Ես իմ հավատի, ես ես։ Մենք այսպես չենք դաստիարակում մեր երեխեքին։ Չեմ անկուլ, ինքան լեզուն, ինքան բանը այդ երեխեքի, հենց այդ երեխեքից մեկը սպորտի ժամանակ Լուբիկոն խփել էր, հաղթել էր, եկել էր խնդրել, ասել ինչ կնի, դասարանում ոչ մեկին չասես, որ դու ինձ հաղթել ես։ Ու այս երեխեն չի, միջև հիմա դասարանում ոչ ոք չգիտի, որ նա, բայց հենց այդ դա, օրինակ ինքան ճղայնած եմ, այսօր միասին գնում ենք, տեսան ու չբացահայտ իմ ներկայությամբ պարհամարեց, ոչ ինձ բարևեց, ոչ իմ երեխուն։ Ուստի ձեր երեխան իրան օգտագործեր, իրան զենքով պետք իրան հետ կռվեր, ասել ես չեմ ասի, որ դու պարտվել ես, բայց բեր պետք ենթարկվես իմ ասածներն անես։
մենք չգիտենք։ Անժել Քրիստոնյան երբեք փակուղում չի մնալու։ Ես հենց մտնում եմ փակուղի, ի՞նչ եք անում։ Ավոր եք անում։ Մամաման ի՞նչ կարա օգնի պապանին, մենակ Աստված ասել է։ Կներես, ի՞նչ կան մաման, պապան պիտի լինեն երեխայի կողքին, բայց եթե մենք մեր երեխաներին օրորոցից ճիշտ դաստիարակենք, Հիսուսն ի՞նչ ասեց աշակերտներին. Ես ձեզ որպես գառներ ուղարկում եմ գայլերի մեջ. Գառները մնացին, գայլերը սախան։ Օրինակ այդ լուրջ հարցերը մենք չենք կարա դեր շատ կոշտ կոպիտ միջամուխ խմենք, բայց վաղն ես տեղ առնելու, որ մաման ուզի, պապան ուզի չի կարել։ Այդ դրանից բացի իրա շենքի կոտրն առնելու է խումբը, հետո վերցնելու են, բանակ են տանելու։ Նաև մեր երեխաներին չվարժեցնենք, դու ամենակարող ես, գցում ենք կրակը։ Մի օր նա անգնում ա մի տեղ, ինքը ամենակարող ա, ու տեսնում ա հեջ միջոցի կարողություն չունի։ Պիտի մեր երեխեքին թույլ տան, ծեծենել, ծեծվենել, հաղթենել, պարտվենել, որ իմանան կյանքում ամեն ինչ կա։ Մեզ ես դեռ իմ մեծ տղա շատ չար, կռվարար, էլ խոսք չկա, սաղմա չկա, բայց միշտ հետ ասում էր, տղա ջան, նախ քեզանից փոքրերի դու չխփես, քեզանից մեծերին էլ առաջինը դու չխփես։ Մի օր Բաքու փողն է, կարողացի վազել եմ գնացնեցի մեկին, իմ ակրոդներով ծիծան։ Դե խփի, դե խփի, իրանից մեծ ա։ Ինչ ա մամա պապան, ասում են առաջինը դու չխփես։ Ելա դուսա։ Դե խփի, դե խփի, դե խփի, դե խփի, դե սիս քեզի չու։ Էն փողին, հասա որ այդ տղան խփեց։ Իրանից 3-4 տարի մեծ։ Արադեր լակոտ համը հանեցիր, ոնց դե իրա գնդակն առել էր շպրտել էր, ու ասել էր դե գնաբել, չէ ասել էր, դու ես իմ գնդակը շպրտել, դու գնաբել, երբ մի 3-4 տարի իրանից մեծա, դե խպի, ես տղե, տարա բերես, խպեց, ես չհասցրեցի, որ ասել չթողնեմ էլ իմ երեխը չպի, մեկ էլ էն եմ տեսել, էկ տղայի այս բոտից, բրնելա կծելա, բաց չի կողնում, 4-5 տղամար հասել են, այդ երեխեց են ասպիճան կատաղացա ինքնասիրությունը վերաբերված, որ իրա գնդակը վերցրես շպրտելա, ծեց անում, դե բասի գնաբեր, էրել ասպա դու ես իմ գնդակը շպրտել, դու գնաբեր, էրել ասպա լակո ձերը տտրի կխպեմ 20-ես սուտա, դե խպի, 4-5 տղամար այդ երեխու, այդ տղա երեխուն հազիվ պոկեցին իմ տղայի բերանից։ Ուս եք ես մնացել, հիմա իմ երեխուն գրկել եմ, չգիտեմ խփեմ, չգիտեմ ինչ անեմ, լացը տվելա վրես, որ ինք այդ երեխուն ներվային վիճակը քրտիքի մեջ օրելա, բերանը արունով, ես չգիտեմ այդ երեխուն բերանի արունը, իր արուննա, թե այդ տղու արուննա։ Վերջը մի խոսքով երեխուն բերեցինք տուն, ասում եմ Արամ, չի կարելի ձան։ Խի, որ ինքը մեծա պետի իմ գնդակը տշի, ինձ էլ ասի բազի գնապեք, ես խի իրա հարիվն է, ես իրա ծարան եմ, իմ գնդակ, մի խոսքով ամբոչ այդ թաղամասում արդեն անում հանեցին տղան, որ իրանից մեծ տղու հետ կրվելա հաղթել ատավլան, ու սկսեցի ես երեխը սկսեցան ուրիշ ձևով իմ տղայի հետ վարվելվան, ու բայց իմ տղայի ուժով կար, ու ես անգամ արդեն ամեն անգամ իմ փոքր տղան առիթից օգտվեց, ուր գնում էր կռիվը անում, սպասի հեսա աղբորս ասել, գնում կռիվը քցում էր, աղբորը տանում էր, լցում էր կռիվի մեջ, ինքը կանում նայում էր, ինքը կանում նայում էր, հա, այնքան, այնքան մինչև նոր հերը բերեց, ասես դուք տեսել եք ես կռիվը, դուք տեսել եք ձեր մայրը կռիվի չէ, մինչև այդ երեխուն բերեցինք նորմալ վիճակի մեջ, մեզանից շատ շատ ճակ պահանջվեց, բայց Աստծուն փառք, մեկը արդեն 27 տարեկան ա, մեկը 25 տարեկան ա, ամուսնացած իրանց ընտանիքներով, փառք Աստծուն նման բաներ էլ երևի այդ մանկական տարիքից հետո էլ չի եղել, էլ չի կրկնվել, ուզում ասել, էդ էլ ա էլի, բան, որ երեխան
պիտի չասես ամեն դեպքում, չի կարելի, չի կարելի։ Մի օր էլ 4 տարեկան, 5 տարեկան երեխայիս ես տան մեջ չարություններ արվա, ասում էի Արամիկ, չի կարելի, Արամ, մի օր հետ Արամին ձեզ ասեց, մամ, բայց ի՞նչ է կարելի։ Ես չգիտեի ի՞նչ պատասխանել, որովհետև բարձ բուն իմաստով փոքր էր մեր տունը, նեղվածք էր, այդ երեխեն ի՞նչ ձեղեր տալիս, կամ պետք է բաժակներ կոտրվեր, կամ պետք է աթոռը շրխ կարող գցեր գետնի, ասում էի Արամիկ, չի կարելի, մամ, բայց ի՞նչ է կարելի, դե արի պատասխանի, թե ի՞նչ է կարելի։ Մենք երբեմն սխալներ ենք անում, կարող է սխալները Աստված ուղղագրումա չի թողում մեր կյանքի վատ կողմերը զարգանա, որոշ երկրներում ինչ են արել, ես գնացել եմ այդպես դպրոցներ, քրիստոնեական դպրոցները շատ խիստ, շատ խիստ չես պատկերացնի, ոնցը քրան բաժանը, ամեն դեպքի համար բանը պայմանագրում կետքը, կարան իսկույն հեռացնել բան, եսի շատ Ամերիկա երեխուն հեռացնելը սկանդալ է, դատական գործը, ուտեր երեխուն, որ հեռացնում են, հաշվում են, որ ինքը ոգեկան տրավմայան ստացավ։ Քրիստոնյաները ես ձևի մեկուսացնելով իրանց երեխեքին որոշ պահեցին, հարթույթը սրա։ Եվ որ այդ պահած ակվարիումի նման դիսցիպլինը այդ երեխեքին տանում էին բարձրագույն համալսարաններ, որտեղ ահագին ինքը պտի կարծություն ստանա, ինքը բացվում էր իր առաջ ալկոհոլի ու նարկոտիկի աշխարհը, ու իրանք ավելի հեշտ էին կուր գնալ, քան են ախմախները։ Մենք տնաբույծ այդ երեխեքի ուր ենք խրգելու։ Չէ, չեմ ուզում, քո դեպքին չեմ ասում, ես ուզում եմ։ Այդ բանը կներեք, խմիչկինը կարտան ուղակ Իսաքրիստոնեության հետ չի կապված, ընտանուքում մեծ էրներ, պապիկները բանը ոչ ոք չի օգտագործել, ոչ ծխախ։ Կոնկրետ ասնում ես դու, ես ընդհանուր միած սկզբունք եմ ասում, որից մենք կարանք ինչ-որ դասեր քաղել, սի շատ բարդ հարցին է, օրինակ մեր ժողովուրդը հե ասենց փողոցային, վանդակից բաց թողեցին, սա մտածին կապիտալիզմն է, կողքիններից խափեմ, շահագործեմ, ոնց կարաս դու կապիտալիզմում մարդ խափես, իսկ ու բան կտան, այնա, ամբողջ բարեկային դիտանորեն է, գնացե Ամերիկա, այն չէ մի հատ հյուրանոցի ծառայողի գրկե մրկե եսի մինչև բանը չի արել, ամերիկյան օրենքում դա դասնում, ամուսկացած մարդը դաղ չկա, չէ ուսելա սիրա հետի, հսկա դա դա, միլիոններ են տվել, որ բանտակ ռեժիմ, տնային ռեժիմ կալանքի, հիմա էլ հատուկ բան են արել, որ չփախնի Եվրոպա, Եվրոպա այդ նույն հանցանքի չեն կարա դատել, չեն էլ կարա դուկան։ Այս փակվածությունը, որ բացվածությունը տենը, այս էլ կարա շատ աննպաս դրնի մարդու համար։ Երբ հիշենք ամենակարևորը, ինչու ենք մենք մեր երեխաներին Աստծո հետ հարաբերությունը սովորեցնում։ Բաներ կա, որ Սուրբ Հոգին սովորեցնի, հազար ուսուցիչ բեր չի կարող փոխարինել մի Սուրբ Հոգուն։ Բաներ կա, որ ոչ դու ենտեղ կրնես, ոչ ես, ոչ էլ, երբ երեխան քրիստոնեական պատվիրանին կարգ ու կանոնին վարժ լինի, նա գիտի որտեղ ինչը անի և որտեղ ինչը չանի, որովհետև վերջին հաշվով հիշենք, ինչի Աստված մեզ օրենքը տվեց, օրենքը շատ լուրջ բանամարդու կյանքում, որ ես գիտեմ ռիալ ինչը անեմ, ինչը չանեմ, ինձ համար շատ հեշտ է ապրելը, բայց երբ մենք մեր երեխաներին, այսօր ինչի է քրիստոնեությունը Հայաստանում ես կանգնում, օրենքը չկա, պատվիրանը չկա, հավատա, Աստված քեզ սիրում է, Աստված եկավ քեզ ասեց, քո Տեր Աստծոն սիրի քո ամբողջ հոգով, սրտով, ամբողջեության ու քո ընկերոջը քո անձիպես, դուք լսել եք Քրիստոսը մի տեղ գնա, գնացեք 4 ավետարաններն էլ, բացեք ու կարդացեք, Աստված ձեզ սիրում է, չեք լսել բանը։
Քրիստոսը ռիալ մեզ սովորեցնում է, որը պիտի անենք ու որը չանենք։ Եվ մենք բարի պիտի լինենք մեր զավակներին, սա սովորեցնենք։ Եթե ուզում եք ճիշտ ապաշխարության կյանքը ապրել, բոլորս տարածիորեն կարդանք Մաթեոսի ավետարանը, գործադրենք Մաթեոսի ավետարանը։ Մեր երեխաները ոչ մեկի հետ բարդություն չեն ունենա։ Ուր գնան, տեսեք Սերտրակ, Միսակ, Ափետնակով, որտեղ էին կանգնած։ Մինչև կրակի հնոցը, իրենք գերիներ են, գերիների զավակներ, հսկա տիրակալի առջև են կանգնել, իրենք իրենց դրվածքը դնում են, ես սենց պիտի անեմ, ասում ա կրակի հնոցն ա, ի՞նչ անենք, ասում ա, ի՞նչ եղավ, երեքը կրակի մեջ չորս երևացին, կրակից հանեցին, հանողները այրվեցին, իրենք մնացին։ Եվ արդյունքը գնացեք ասման պաշտեք Սետրակի, Միսակի ու Ափետնակովի աստոն։ Մենք այսօր կեղծավոր քրիստոնեություն ենք ապրում, որից պիտի ասենք ոչ, հեռու կանգնենք ու ապրենք իրական ավետարանի քրիստոնեությունը ու մեր զավակներին ապրեցնենք իրական ավետարանի քրիստոնեությամբ։ Որ գնան գառների նման գայլերի մեջ ու իրենք մնան։ Հələ 12 այդ մարդուն պատկերացրեք, որ գնացին։ Նայեք, ամբողջ քահանայական կազմն ականն է, Պետրոսին ասում են, չպտի քարոզեք։ Էս ան գրագետ ձկնորսը կանգնում ասում հիմա ես Աստծով պիտի ենթարկվեմ, թե ձեզ։ Դուք կրոնավորներ եք, այսինքն այդ Աստծո ծառաներն եք, ես ձեզ հիմա հարց եմ տալիս, Աստված ամեց, թե դուք, ի՞նչ եղավ։ Ավելի գազացեցին Պետրոսի վրա, հա, քեզ ճիշտ ա Աստծոն ենթարկվել, բանտը դրին, զինվորներ կարգին, շղթաներ անցկացրին թևերին, վաղը կտանենք, կսպանենք, Պետրոսը կմեռնի, մենք էլ կհաղթենք, վաղը կամ բան, բոլորը կամ, Պետրոսը չկա։ Ինչի ես որ այդ բաները չեն պատահում։ Պետրոս չկա։ Այո, մենք չպիտի վախենանք։ Մեր զավակներին պիտի ուսուցանենք քրիստոնեությունը, մեր զավակներին պիտի դնենք Սուրբ Հոգու հնազանդության տակ ու մեր զավակները Աստծո ծագեր են դառնալու։ Այսօր մենք մեր զավակների կրթել ենք մեր իմացածի համեմատ, ուր գնում են ձախողվում են։ Հա։ Սորվա օրինակ իմ ապրած քրիստոնեությունը տենց մտային քրիստոնեությունը է, ոչ գործնական, ես որև է գործնական տենց լուրջ, սկզբունքային ինչ-որ մի բան չու են իմ կյանքում, որ իմ երեխեն նարի տենին են, ու մի որ կայան են, որ որ հենց կանց լուրջ սկսեցի մտածել, տենց չգիտեմ, որոշում եմ կայացվել, որ պտի այլևս էլ էդ հենց նենց Քրիստոնյան չնեն էլ, ես իմ երեխեքի համար, որտև ավեր ամենաշատ է իրանք տենում է, որինակը, դրանից եմ դա սահնել էլ, կան թե ասենք պատ բայց ապրելը դժվար է, էլի, ինձ ձև կապրեն։ Տենց չեմ պատկերացնել ինչ ձև կանեմ, ոնց կապրեմ բան, բայց տենց ես ճամփեր եմ ուզում բանեմ, էլի, մեղա Աստծո, որ միչև միչ, գիտեմ, Աստված հանտարել բերել այս, Աստի առաջ կանգնեցրել, ես նորից փախել եմ մի Աստված ողորմություն անի, տանուչ տանկենք մեր քրիստոնյական կյանքը, ոչ մեր երեխան։
Այո։ Եթե քրիստոնեությունը մեզ համար դառնա սկզբունք, մենք ինչ ենք անելու, ձեռներս վեր ենք պահելու, ասելու ենք Սուրբ Հոգի Աստված, արի, մեզ լրիվ հպատակեցրու Քրիստոսի կամքին, չէ՞։ Քրիստոսի կամքին հպատակվելով վերջին հաշվողում կամքին ենք հպատակվում Աստծո։ Այո, եւ ցանկացած աշխարհային ուժային զորություն, մտավոր, չգիտեմ, ֆիզիկական, նյութական, այս մեկ են մեկ, չի կարա այն դեմն առնի։ Չի է, ինչի՞, ցանկացած պահի ես գիտեմ ինչի այդ բալանսի պիտի բերեմ։ Օրինակ, գիտեք ինչի ա նման մեր այսօրվա ծնողական դիրքը։ Երեխուս վերցնում եմ, գնում եմ մի խորեցով, ասում եմ, քցվի լողացի, լողանալու չի։ Ինչ կլնի, մի լավ ալիք, այո, մենակ խեղտվելը չի, երնենց կտանի, հետքը չեմ կտնի։ Այ մեր այսօրվա բաժեցրած քրիստոնեությունը սրան անումա, որից մենք հետ պիտի կանգնենք ու ինչ անենք, ամենա առաջի դաստիարակությունը Աստծուն հնազանդվել։ Աստծուն հնազանդվել, որ երկրի որ ծայրը գնաս, ոչ մեկը չկարողանա քեզ վնաստան։ Ինչի՞, ասում ա, եթե Տերը չի շինում տունը, իզուր տեղն են աշխատում շինարարները, եթե Տերը չի պահում քաղաքը, իզուր տեղն են հսկում պահապանները։ Այս հզոր տիրոջ ձեռների մեջ մեզ պիտի տանք մեր զավակներին։ Համաձայն եք տալու։ Եկեք ամեն մեկս մեր մտքում, որպես ծնողինք, կանգնենք մեր Աստծո դեմը, մեր ուխտը նորոգենք ու մեր զավակներին հանձնենք տիրոջ ձեռների մեջ։ Իսկ վերջին աղոթքը ով կանի։ Դու կանես, երկու րոպե բոլորս մեր զավակների համար ենք աղոթում։